Նա նայեց զգեստին, որը կախված էր զգեստապահարանում, կարծես դատավճռի առջ կանգնած լիներ։ Հարսանիքից 15 օր առաջ 5 բառ ոչնչացրին 3 տարվա խոստումները։ Այն սրճարանում, որտեղ նա սովորաբար հայտարարում էր իր սերը, նա լսեց, որ երբեք բավարար չէր։ Բայց հենց այդ խեղդող լռության մեջ ծնվեց մի կին, որին ոչ ոք երբեք անտեսել չէր կարողանա։ Եթե այս պատմությունը ձեզ դուր եկավ, բաժանորդագրվեք մեր ալիքին, կիսվեք սիրելիների հետ, մի մոռացեք մեզ ասել, թե որտեղից եք դիտում։ Մարինան դիտում էր իր արտացոլանքը ննջասենյակի հայելու մեջ, հարսանեկան զգեստը, որը կախված էր պահարանում։ Կարծես ծաղրում էր նրան, չափազանց սպիտակ, չափազանց մաքուր, չափազանց երազային։ 15 օր, մնացել էր ընդամենը 15 օր մինչ այն, ինչ պետք է լիներ իր կյանքի ամենաերջանիկ օրը, 3 տարվա հարաբերություններ, 3 տարվա խոստումներ, չշնջացած լիալուսնի գիշերներին, 3 տարի կառուցելով մի ապագա, որն այժմ փլուզվում էր ավազի դղյակի պես ալիքի առջ, հեռախոսի հաղորդագրություն դեռ այնտեղ էր, դաժան իր հակիրճությամբ, Ռուբենը գրել էր ընդամենը 5 բառ, որոնք արձագանքում էին նրա մտքում ռազմական թմբուկների պես։ Պետք է խոսենք հիմա, շտապ, Մարինան գիտեր, հոգու խորքում նա արդեն գիտեր, այն կանխազգացումը, որն ուղեկցում էր նրան շաբաթներ շարունակ, այն անհանգիստ զգացումը, որ ինչ-որ բան այն չէր, որ նրա հայացքները փոխվել էին, որ համբույրները կորցրել էին իրենց շտապողականությունը։ Այս ամենը կհաստատվեր այն հինգշաբթի կեսօրին սրճարանում, ուր նրանք սովոր էին գնալ ժամադրության առաջին ամիսներին։ Նա առաջինը հասավ, պատվիրեց կապուչինո, որին նույնիսկ չդիպավ, ձեռքերը դողում էին, դա օթորակիչի ցրտից չէր, Ռուբենը մտավ 10 րոպե անց։ Մարինան անմիջապես նկատեց, որ նա խուսափում էր իր հայացքից, նստեց դիմացի աթոռին, կարծես անծանոթ լիներ, կարծես գիշերներ չանցկացրած լիներ իր գրկում, կարծես հավերժ սեր չէր երդվել երկու ընտանիքների առջ, հետագայում տեղի ունեցավ արագ ճշգրիտ հուզական մահապատիժ, նա ողորմություն չցուցաբերեց, ասաց, որ ուրիշի է հանդիպել, որ այս անգամ իսկապես սիրահարվել է, որ Մարինան երբեք բավարար չի եղել, խոսքերը սուր դանակներ էին, որոնք կտրում էին հույսի յուրաքանչյուր մանրաթել, որ դեռ մնացել էր։ Նա ցանկանում էր բղավել, ցանկանում էր տաք սուրճը նետել նրա դեմքին, ցանկանում էր կոտրել ափսեներն ու բաժակները տեսարան ստեղծել, որի մասին ողջ սրճարանը կխոսեր շաբաթներ շարունակ, բայց Մարինան պարզապես նստած էր այնտեղ լուռ, մինչ լուռ արցունքները հոսում էին դեմքով, որը նա փորձում էր վեր պահել, երբեք բավարար չէր, արտահայտությունը արձագանքում էր, ստանալով իր սեփական կյանքը, թունավորելով յուրաքանչյուր լավ հիշողություն, որը նա պահպանել էր, այն ճամփորդությունները, որոնք նրանք միասին կատարել էին, լուսաբացները, երբ խոսում էին ապագայի մասին, կիրակի առավոտները, երբ միասին նախաճաշ էին պատրաստում, այս ամենը նրա խոսքերով երբեք բավարար չէր, եւ գուցե ամենավատը նա ներողություն չխնդրեց, պարզապես վեր կացավ, ասաց, որ հրավերներն արդեն ուղարկված են, որ նա կարող է մնալ այն բնակարանում, որը նրանք միասին վարձակալել էին, կարծես դա ինչ-որ մխիթարություն լիներ, կարծես պատերն ու կահույքը կարողանային բուժել կոտրված սիրտը։ Մարինան դուրս եկավ այդ սրճարանից, ցնցվելով, կարծես հարված ստացած լիներ որովայնին։ Աշխարհը շարունակում էր պտտվել նրա շուրջը, անտարբեր նրա ցավին, մարդիկ ծիծաղում էին մայթերին, մեքենաները ազդանշան էին տալիս, փողոցային վաճառողները բղավում էին իրենց առաջարկները, կյանքը շարունակվում էր, մինչդեռ նրա կյանքը ավարտվել էր։ Կամ այդպես էր զգում այդ պահին, երբ վերադառնում էր դատարկ բնակարան, որտեղ հարսանեկան զգեստը սպասում էր նրան, ճակատագրի վատ կատակի պես, հետագա օրերին Մարինան դարձավ իր սեփական ստվերը, նա չէր պատասխանում զանգերին, չէր բացում դուռը, ուտում էր միայն այն ժամանակ, երբ քաղցը դառնում էր ֆիզիկական ցավ, սենյակում ցրված հարսանեկան հրավերները դաժան հիշեցումներ էին երջանկության մասին, որը երբեք չէր հասնի, նրա մայրը ամեն օր զանգում էր, անհանգստացած, բայց Մարինան խոսելու ուժ չուներ, ինչպես բացատրեր իր մորը, որ այն տղամարդը, ում նա հավանել էր, այն փեսան, ում նա գրկել էր որպես որդի, դեն էր նետել իր դստերը, կարծես կոտրված իր լիներ, Մարինային ներսից քայքայող ուրիշ բան էլ կար, մի բան, որը նա նույնիսկ Ռուբենին չէր պատմել հարաբերությունների 3 տարիների ընթացքում, նա դեռ կույս էր։ Ընտրությամբ, համոզմունքով, հավատալով, որ իր մարմինը իր հոգու շարունակությունն էր, որ նա կհանձնվեր միայն այն ժամանակ, երբ բացարձակապես համոզված լիներ, որ դա իսկական սեր էր, ոչ թե պարզապես անցողիկ ցանկություն։ Նա կիսվել էր դրանով Ռուբենի հետ հենց սկզբում։ Նա ասել էր, որ հարգում է, որ կսպասի, որ արժեր, ևս մեկ սուտ, ևս մեկ խախտված խոստում։ Այժմ 28 տարեկանում Մարինան իրեն զգում էր ոչ միայն մերժված, այլ ծաղրված իր սեփական ընտրությունների համար։ Արդյոք նա չափազանց հնաոճ էր, արդյոք նրա համոզմունքները նրան դարձնում էին ժամանակից դուրս, ժամանակակից աշխարհից կտրված մեկը, կասկածները բազմապատկվում էին, ինչպես մոլախոտերը նրա արդեն իսկ փխրուն մտքում, Ռուզանն էր, ով որոշեց, որ դա պետք է ավարտվի, Ռուզանը, նրա լավագույն ընկերուհին դեռ
Դեռահասության տարիներից հոլիստիկ թերապևտ նյարդայնացնող համառության տեր, երբ խոսքը վերաբերում էր իր սիրելիներին հոգ տանելուն, մի շաբաթ առավոտյան նա պարզապես ներխուժեց Մարինայի բնակարան, օգտագործելով այն պահեստային բանալին, որը նա ուներ տարիներ շարունակ. Մարինան պառկած էր բազմոցին, դեռս գիշերազգեստով, անփույթ մազերով, խորը աչքերի տակ մուգ շրջանակներով. Ռուզանը նստեց նրա կողքին, ամուր բռնեց նրա ձեռքը. «Դու կլողանաս, կհագնվես, մենք դուրս կգանք», ասաց Ռուզանն այն ձայնով, որը վիճարկում չէր։ «Ընդունում, ես չեմ ուզում դուրս գալ, Ռուզան, ես պարզապես ուզում եմ մնալ այստեղ անհետանալ»։ «Դու չես անհետանա, դու կվեր կենաս, որովհետև դա են անում ուժեղ կանայք, և դու ուժեղ ես, Մարինա, միշտ էլ եղել ես, դու թույլ չես տա, որ մի հիմար, ով չկարողացավ քեզ գնահատել, քանդի քո էությունը»։ Մարինան ցանկանում էր վիճել, ցանկանում էր ասել, որ ուժ չունի, բայց երբ նայեց Ռուզանի աչքերին, այնտեղ տեսավ այնքան մեծ վճռականություն, որ այլ ընտրություն չուներ, քան հնազանդվել։ Կես ժամ անց նա հագնված էր ջինսերով, պարզ բլուզով, մազերը կապված անփույթ հանգույցով, բայց գոնե ոտքի վրա էր։ Ռուզանը նրան տարավ թաղամասի նոր սրճարան, մի հարմարավետ վայր, բաց աղյուսե պատերով, առաստաղից կախված բույսերով։ Նրանք պատվիրեցին 2 կաթնասուրճ, մի կտոր շոկոլադե տորտ։ Կիսելու համար Մարինան անուշադիր խառնում էր սուրճը, առանց ուտելու կամ խմելու ցանկության, մինչ Ռուզանը խոսում էր առօրյա բաների մասին, փորձելով ինչ-որ նորմալություն բերել այդ պահին, երբ նրանք դուրս եկան սրճարանից։ Կեսօրվա առը ուժեղ շողում էր մայթին։ Մարինան այնքան խորասուզված էր իր մտքերում, այնքան կորած էր իրեն սպառող հույզերի մրրիկում, որ ուշադրություն չդարձրեց փողոցն անցնելիս։ Ռուզանը բղավեց նրա անունը, բայց ուշ էր։ Սու փայլուն շքեղ մեքենան կտրուկ արգելակեց նրանից մի քանի սանտիմետր հեռավորության վրա։ Մարինան սառեց փողոցի մեջտեղում, սիրտը թրթռում էր, ոտքերը դողում էին։ Վարորդի դուռը բացվեց, մի տղամարդ արագ իջավ, նա բարձրահասակ էր, հագած էր անթերի գրաֆիտի գույնի կոստյում, նրա շագանակագույն աչքերը լի էին անկեղծ անհանգստությամբ։ «Դուք լավ եք, խնդրում եմ, ասեք, որ լավ եք», ասաց նա, թեթակի բռնելով Մարինայի ձեռքը, կարծես վախենում էր, որ նա հենց այնտեղ կփլուզվի։ Մարինան պարզապես գլխով արեց, անկարող բառեր կազմելու, արցունքները նորից սկսեցին հոսել, ոչ թե գրեթե ողբերգության, այլ ամեն ինչի համար։ Այն ողջ ծանրության համար, որը նա կրում էր, նա փլուզվեց այնտեղ, փողոցում, այն անծանոթի առջ, ով գրեթե վրաերթի էր ենթարկել իրեն։ Տղամարդը չհապաղեց, խնդրեց Ռուզանին օգնել իրեն, Մարինային առաջնորդեց մայթ, նստեցնելով մոտակա նստարանին։ Նա ծնկի իջավ նրա առջ, աչքերը լի անհանգստությամբ։ «Ես շատ եմ ցավում, ես ձեզ չտեսա, ձեզ բժշկական օգնության կարիք կա, ուզում եք, որ զանգահարեմ մեկին»։ Ռուզանը արագ բացատրեց, որ Մարինան դժվար պահեր էր ապրում, որ դա նրա մեղքը չէր, որ նա շեղված էր։ Տղամարդը ուշադիր լսեց, ապա անսպասելի բան արեց, գրպանից հանեց այցեքարտը, տվեց Մարինային։ «Զանգահարեք ինձ, եթե ինչ-որ բանի կարիք ունենաք, ինչ-որ բան, իսկապես, իմ անունն է Դանիել»։ Մարինան դողացող ձեռքերով վերցրեց քարտը, նայեց այն դեմքին, որն արտահայտում էր անկեղծ բարություն։ Նա սպասեց, մինչ Մարինան ավելի լավ զգա, համոզվեց, որ վնասվածքներ չկան, միայն հետո վերադարձավ մեքենա, բայց մեկնելուց առաջ նա մեկ անգամ նայեց Մարինային հետի հայելու միջով, ինչ-որ բան այդ հայացքում դաջվեց նրա հիշողության մեջ։ Ռուզանը Մարինային տուն տարավ, մնաց նրա հետ մինչ գիշերվա ընկնելը։ Նրանք խոսեցին, կամ ավելի ճիշտ, Ռուզանը խոսեց, իսկ Մարինան լսեց, կայունության նոր սկիզբների, այն մասին, որ գլխի ավարտը չի նշանակում պատմության ավարտ։ Մարինան ցանկանում էր հավատալ, բայց ցավը դեռ շատ թարմ էր, շատ խորը։ Այդ գիշեր ննջասենյակում մենակ Մարինան վերցրեց այն քարտը, որը Դանիելն էր տվել նրան, Դանիել Քարվալյո, բիզնես խորհրդատու, այնտեղ կար հեռախոսահամար, էլեկտրոնային փոստի հասցե։ Նա երկար րոպեներ նայում էր այդ թղթի կտորին, մտածելով այդ անհանգիստ աչքերի, այդ քնքուշ ձայնի, այդ ներկայության մասին, որը կարճ պահով ստիպել էր նրան ցավից բացի ուրիշ բան զգալ, բայց հետո նա քարտը դրեց մահճակալի կողքի սեղանի դարակը, անջատեց լույսը։ Նա պատրաստ չէր, գուցե երբեք էլ չլինի։ Օրերը ձգվում էին տարիների պես։ Մարինան փորձում էր վերադառնալ առօրյային, ընդունում էր որոշ գրաֆիկական դիզայնի աշխատանքներ, որոնք հայտնվում էին, բայց ամեն ինչ անգույն էր թվում, անիմաստ։ Նա չեղարկեց հարսանիքը, վերադարձրեց արդեն հասած նվերները, բախվեց ծնողներին պատմելու դժվար խնդրին, թե ինչ էր պատահել։ Մայրը լացեց նրա հետ, հայրը զայրացավ, ցանկացավ առերեսվել Ռուբենի հետ, բայց Մարինան խնդրեց ոչինչ չանել։ Նա պարզապես ուզում էր մոռանալ, բայց ճակատագիրը, կամ գուցե ինչ-որ ավելի մեծ բան, այլ պլաններ ուներ։ Մի կիրակի կեսօրին, գրեթե վրաերթից 3 շաբաթ անց, Մարինան որոշեց այցելել մի գրախանութ, որը նա սիրում էր քաղաքի կենտրոնում։ Դա հին վայրերից էր, մինչ առաստաղ հասնող դարակներով, նոր գրքերի հոտով, խառնված սուրճի հոտի հետ։ Նա թերթում էր մի սիրավեպ,
Երբ իր հետից ծանոթ ձայն լսեց, աղջիկը, ով սիրում է աննկատ փողոցներ անցնել, Մարինան շրջվեց տեսավ Դանիելին, ով ժպտում էր նրան, այս անգամ նա հագած էր առօրյա հագուստ, ջինսեր, բաց կապույտ վերնաշապիկ, որն ընդգծում էր նրա աչքերը։ Այսպես նա ավելի երիտասարդ էր թվում, ավելի քիչ պաշտոնական, ավելի մատչելի, բար ասաց Մարինան, զգալով, որ դեմքը կարմրում է, ես իսկապես ներողություն եմ խնդրում այդ օրվա համար, ես մի փոքր կորած էի, մի փոքր կորածը նկարագրելու քնքուշտ է, պատասխանեց Դանիելը, բայց նրա ժպիտը ջերմ էր, առանց դատողության, ինչպես եք, իրոք, ինչ-որ բան կար նրա հարցնելուձի մեջ, մի անկեղծություն, որը Մարինային անպատրաստ բռնեց, նա կարող էր ավտոմատ պատասխան տալ, ասել, որ լավ է, որ հաղթահարում է, բայց փոխարենը, նա լսեց իրեն ճշմարտությունն ասելիս, անկեղծ ասաց, դեռ կտոր եմ հավաքում, բայց փորձում եմ, Դանիելը գլխով արեց, կարծես կատարելապես հասկանում էր, նա դատարկ խորհուրդներ կամ պատրաստի արտահայտություններ չառաջարկեց, պարզապես ասաց. Կարող եմ ձեզ սուրճ առաջարկել, այստեղ մոտակայքում մի սրճարան կա, որը քաղաքի լավագույն էսպրեսոն է պատրաստում, Մարինան վարանեց, նրա էության յուրաքանչյուր թել բղավում էր մերժելու, իր արդեն իսկ վիրավոր սիրտը պաշտպանելու համար։ Բայց ինչ-որ բան կար նրա աչքերում, մի բարություն, որն անկեղծ էր թվում, որը ստիպեց նրան մտածել, որ գուցե, պարզապես գուցե, մի բաժակ սուրճը վնաս չէր տա, ես չգիտեմ, թե արդյոք լավ գաղափար է, ասաց նա, չափազանց անկեղծ, առանց պարտավորության։ Պարզապես երկու անծանոթ սուրճ են խմում։ Գրքերի մասին խոստանում եմ չհարցնել փողոցների մեքենաների մասին, Մարինան առաջին անգամ ժպտաց շաբաթներ շարունակ, դա փոքր, փխրուն ժպիտ էր, բայց իրական էր, լավ, պարզապես մի սուրճ, նրանք գնացին այն սրճարանը, որը Դանիելը նշել էր, մի հարմարավետ վայր մեծ պատուհաններով, որոնք թույլ էին տալիս կեսօրվա ոսկե լույսին ներս մտնել, նրանք նստեցին անկյունային սեղանին պատվիրեցին իրենց սուրճը, զրույցը զարմանալիորեն բնականորեն հոսեց, Դանիելը պատմեց իր աշխատանքի մասին որպես խորհրդատու, այն մասին, թե ինչպես էր ճանապարհորդում Հայաստանով, օգնելով ընկերություններին վերակազմավորվել, Մարինան խոսեց իր աշխատանքի մասին որպես ֆրիլանս դիզայներ, այն մասին, թե ինչպես էր սիրում ստեղծել փոքր բիզնեսների համար տեսողական ինքնություններ։ Նրանք խուսափեցին ծանր թեմաներից, զրույցը պահելով թե գրեթե մակերեսային, բայց կար մի ենթադրյալ կապ, մի չասված բան, որը կախված էր նրանց միջ, երբ սուրճը վերջացավ, նրանք պատրաստվում էին հեռանալ, Դանիելը հարցրեց, թե արդյոք կարող է նրան նորից տեսնել, Մարինան գծեց ներքին շրթունքը, հին սովորություն, որը վերացնվում էր, երբ նա նյարդայնանում էր, ես պետք է անկեղծ լինեմ ձեզ հետ, Դանիել, ես նոր եմ դուրս եկել շատ դժվար հարաբերություններից, իմ հարսանիքը չեղարկվել է 1 ամսից էլ քիչ առաջ, ես ոչինչ սկսելու վիճակում չեմ։ Դանիելը լսեց, առանց ընդհատելու, երբ նա ավարտեց, նա պարզապես ասաց. Ես ոչինչ սկսելու չեմ խնդրում, ես պարզապես խնդրում եմ ձեզ ավելի լավ ճանաչել, առանց ճնշման, առանց ակնկալիքների, պարզապես երկու ընկեր սուրճեր զրույցներ կիսելով, դուք եք սահմանում տեմպը, խաղաղություն կար այդ խոսքերում, մի անվտանգություն, որը Մարինան չէր ակնկալում գտնել, նա համաձայնեց, վերցրեց նրա համարը խոստացավ զանգահարել, երբ այդ գիշեր նա տուն հասավ, Ռուզանը զանգահարեց ուզենալով իմանալ օրվա մասին, Մարինան պատմեց Դանիելի հետ պատահական հանդիպման մասին, սուրճի մասին, այն մասին, թե ինչպես էր իրեն տարօրինակ կերպով լավ զգացել նրա ընկերակցությամբ, Ռուզանը, միշտ նոր սկիզբների պաշտպանը ուրախացավ, Մարինա, գուցե հենց դա է քեզ պետք, ոչ թե նորից սիրահարվելու համար, այլ հիշելու համար, որ աշխարհում լավ մարդիկ կան, մարդիկ, որոնք արժանի են։ Իսկ ինչ, եթե նորից վիրավորվեմ, իսկ ինչ, եթե սիրտս բացեմ, նա նույնպես կոտրի ինձ, Ռուզանը հոգոց հանեց հեռախոսի մյուս կողմից, Մարինա, ապրելը ռիսկի դիմելն է, վիրավորվելու համար։ Դու կարող ես կյանքիդ մնացած մասն անցկացնել պաշտպանիչ պղպջակի մեջ, բայց դա ապրել չէ, դա պարզապես գոյություն ունենալ է, հնարավորություն տուր, ոչ թե նրան, այլ քեզ, Ռուզանի խոսքերը արձագանքում էին Մարինայի մտքում այդ գիշեր հաջորդ օրերին, նա նայում էր Դանիելի հեռախոսահամարին, որը պահպանված էր իր բջջային հեռախոսում, փորձելով քաջություն հավաքել հաջորդ քայլն անելու համար, 1 շաբաթ անցավ, ապա 2, Մարինան սուզվեց աշխատանքի մեջ, ընդունեց նոր նախագծեր, սկսեց ավելի շատ դուրս գալ տնից, նա վերակառուցում էր իր կյանքը աղյուս առ աղյուս, բայց դեռ կար մի դատարկություն, որը նա չգիտեր, թե ինչպես լրացներ, դա ուրբաթ երեկո էր, 3 բաժակ գինուց Ռուզանի շատ խրախուսանքից հետո, ով ընկերակցում էր նրան, որ Մարինան վերջապես հավաքեց հաղորդագրությունը։ Այդ սուրճի հրավերն դեռ ուժի մեջ է, Դանիելի պատասխանը եկավ գրեթե ակնթարթորեն, կարծես նա սպասում էր, միշտ, ինչպես կլինի վաղը ճաշելը, ես գիտեմ մի հիանալի իտալական վայր, Մարինան համաձայնեց, մինչ կարողանար մտափոխվել։
Հաջորդ առավոտ նա արթնացավ ստամոքսում անհանգստության ակնկալիքի խառնուրդով, հագավ բաց կապույտ թեթև զգեստ, արձակեց մազերը, քսեց աննկատ դիմահար հայելու մեջ իրեն նայելով նա ճանաչեց այն կնոջ մի փայլատակումը, ով նա նախկինում էր։ Նրա աչքերում դեռ տխրություն կար, բայց նա հույսի կայծ կար։ Իտալական ռեստորանը գտնվում էր կենտրոն թաղամասի հանգիստ փողոցներից մեկում։ Դանիելն արդեն այնտեղ էր, երբ նա հասավ, նա քաղաքավարի կերպով վեր կացավ, երբ տեսավ նրան, նա գեղեցիկ էր, հագած սպիտակ կտավատե վերնաշապիկ բեժ տաբատ, մազերը թեթակի խառնված քամուց։ «Դու գեղեցիկ ես», ասաց նա, նրա ձայնում այնքան անկեղծություն կար, որ Մարինան զգաց, որ դեմքը տաքանում է։ Ճաշը կախարդական էր այն ձով, որը նա չէր ակնկալում։ Նրանք խոսեցին ամեն ինչի ոչնչի մասին։ Դանիելը պատմեց իր աշխատանքային ճամփորդությունների զվարճալի պատմություններ, այն հանդիպումների մասին, որոնք սխալ էին ընթացել, աղետալի շնորհանդեսների մասին, որոնք անեկդոտներ էին դարձել։ Մարինան անկեղծորեն ծիծաղեց, հասկացավ, թե որքան էր կարոտել դա, անհոգ ծիծաղը, թեթությունը։ Բայց հետո նախուտեստի հիմնական ուտեստի միջ Դանիելը մի հարց տվեց, որը փոխեց զրույցի տոնը։ «Կարող եմ հարցնել, թե ինչ է պատահել»։ Պարտադիր չէ պատասխանել, եթե չեք ուզում, բայց զգում եմ, որ ինչ-որ բան է ձեզ ծանրացնում։ Մարինան կարող էր շեղվել։ Թեմա փոխել, պատեր կառուցել, բայց ինչ-որ բան կար Դանիելի մեջ, մի իսկություն, որը ստիպում էր նրան նույնքան անկեղծ լինել։ Այսպիսով նա պատմեց Ռուբենի մասին, 3 տարի միասին լինելու մասին, ամսից էլ քիչ առաջ չեղարկված հարսանիքի մասին, այն դաժան խոսքերի մասին, որոնք դեռ արձագանքում էին նրա մտքում, այն մասին, որ իրեն զգում էր ոչ միայն մերժված, այլ անբավարար։ Դանիելը լուր լսեց, աչքերը հառած նրան մի ինտենսիվությամբ, որը միաժամանակ մխիթարող էր անհանգստացնող, երբ նա ավարտեց, նա ձեռքը մեկնեց սեղանով։ Նուրբ բռնեց նրա ձեռքը։ «Դու անբավարար չես, Մարինա, դու արտակարգ ես, եւ ցանկացած տղամարդ, ով դա չի տեսել, հիմար է, ով ի սկզբանե քեզ արժանի չէր»։ Արցունքներն այն ժամանակ եկան, բայց դրանք ոչ միայն տխրության արցունքներ էին, դրանք թեթացման, տեսանելի լինելու, գնահատված լինելու արցունքներ էին։ Դանիելը չթողեց նրա ձեռքը, պարզապես համբերատար սպասեց, մինչ նա ինքն իրեն հավաքում էր։ Երբ Մարինան կարողացավ նորից խոսել, նա ստիպված զգաց ավելին կիսվել, բացահայտել մի բան, որը նույնիսկ Ռուբենը չէր իմացել սկզբում։ Կաս մեկ բան, ես սկզբունքներ ունեմ, որոնք շատերը հնաոճ են համարում, մտերմության մասին, ճիշտ մարդուն սպասելու մասին, եւ երբեմն մտածում եմ, թե արդյոք դա խնդրի մի մասն էր, արդյոք ես եմ խնդիրը։ Դանիելը նրան նայեց մի քնքշությամբ, որը ստիպեց նրան իրեն տեսանելի զգալ այնպես, ինչպես երբեք չէր զգացել նախկինում։ Մարինան, քո ընտրությունները, քո արժեքները, քո էության մի մասն են, ոչինչ սխալ չկա համոզմունքներ ունենալու դրանց համաձայն ապրելու մեջ, իրականում մի աշխարհում, որտեղ ամեն ինչ մեկանգամյա մակերեսային, դա քեզ հազվագյուտ է դարձնում, հիացմունքի արժանի։ Մարինան իր ներսում ինչ-որ բան զգաց, կարծես մի ծանր քար, որը նա կրում էր կրծքին, մի փոքր լուծվել էր։ Առաջին անգամ բաժանումից հետո նա սկսեց մտածել, որ գուցե, պարզապես գուցե, խնդիրը իր մեջ չէր, այլ նրանում, ում նա ընտրել էր իր կյանքը կիսելու համար։ Ճաշից հետո Դանիելը նրան հրավիրեց մոտակա զբոսայգում զբոսնելու։ Նրանք քայլում էին կողք կողքի, առանց դիպչելու, բացի ձեռքերի երբեմնի հպումից, խոսելով երազանքների, վախերի, անցյալների, հնարավոր ապագաների մասին։ Դանիելը բացահայտեց, որ ինքը նույնպես նախկինում վիրավորվել էր, որ հին ընկերուհին դավաճանել էր իրեն տարիներ առաջ, որ այդ ժամանակվանից պատեր էր կառուցել սրտի շուրջ, բայց քեզ հետ լինելը, ասաց նա, ուղիղ նայելով Մարինային, այդ պատերը անհարկի է թվում։ Այդ խոսքերը կախված մնացին նրանց միջ օդում, լի իմաստով հնարավորությամբ։ Մարինան գիտեր, որ ինչ-որ բանի շեմին էր, մի հուզական անդունդի, որից կարող էր թռչել կամ նահանջել, եւ առաջին անգամ երկար ժամանակ հետո նա ցանկացավ թռչել։ Եթե հավանում եք, մեկնաբանեք, թե ինչ կարծիք ունեք մեր զույգի սիրավեպի մասին։ Այդ ճաշից հետո հաջորդող օրերը նման էին արի շողերին, որոնք ծանր ամպեր էին հատում։ Մարինան Դանիելը սկսեցին հաճախ հանդիպել, միշտ զգուշությամբ։ Ովքեր դեռ նորից են սովորում վստահել, նրանք հանդիպում էին սրճարաններում, զբոսնում էին զբոսայգիներում, ֆիլմեր էին դիտում կեսօրվա սեանսներին։ Դանիելը երբեք չէր ճնշում, երբեք չէր պահանջում սահմանումներ կամ պիտակներ։ Նա պարզապես ներկա էր, հետողական, իրական, մի անձրոտ։ Աշնանային երեքշաբթի օրը շրջադարձային կետ դարձավ նրանց հարաբերություններում։ Մարինան տանը աշխատում էր շտաբ նախագծի վրա, երբ իր համակարգիչը պարզապես խափանվեց, ոչինչ, ինչ նա փորձում էր, չէր աշխատում։ Հուսահատված, տեսնելով աշխատանքի ժամերը հնարավոր կորած, նա առանց երկար մտածելու զանգահարեց Դանիելին։ Նա հասավ կես ժամից էլ քիչ ժամանակում, թաց անձրից, գործիքներով լի պայուսակով հանգստացնող ժպիտով։ Հաջորդ 3 ժամն անցկացրեց նրա ֆայլերը վերականգնելով, համակարգը վերակազմակերպելով, անվտանգության
Կրկնօրինակներ անելով, երբ վերջապես ավարտեց, արդեն կեսգիշեր էր անցել, Մարինան պարզ ընթրիք պատրաստեց, մակարոնեղեն տնական լոլիկի սոուսով, նրանք կերան սենյակի հատակին նստած, պատուհաններին թափվող անձրի ձայնով, ստեղծելով կատարյալ սաունդթրեք այդ աճող մտերմության համար։ Դու պարտադիր չէր, որ անձրի տակ մինչ այստեղ գայիր, ասաց Մարինան, երախտագիտությամբ նայելով նրան, իհարկե, պարտադիր էր, դու օգնության կարիք ունեիր, ես ուզում էի այստեղ լինել։ Ինչ-որ բան կար այդ պարզության մեջ, որը խորապես ստիպավ Մարինային, դրանք ռոմանտիկ մեծ ժեստեր կամ ռումբային հայտարարություններ չէին, դա ներկայությունն էր, հուսալիությունը, անկեղծ հոգատարությունը, դա այն ամենն էր, ինչ պակասում էր նրա նախորդ հարաբերություններում։ Դանիել, կարո՞ղ եմ ձեզ անձնական հարց տալ։ Իհարկե, պատասխանեց նա, դնելով պատառաքաղը ամբողջ ուշադրությունը դարձնելով նրան։ Ինչու եք այս ամենն անում, ինչու եք այսքան համբերատար ինձ հետ։ Դանիելը մի պահ մտածեց, մինչ պատասխանելը խոսքերը զգուշությամբ ընտրելով, որովհետև ես քո մեջ հազվագյուտ բան եմ տեսնում, Մարինա, դու անկեղծ ես դիմակների աշխարհում, դու խոցելի ես, երբ բոլորը փորձում են անպարտելի թվալ, եւ ամենակարևորը, դու արժանի ես, որ քեզ հարգանքով քնքշությամբ վերաբերվեն, ոչ թե որպես տարբերակ կամ պլան B։ Նա դադար տվեց, նրա աչքերը հանդիպեցին իրենին, եւ գուցե այն պատճառով, որ ես նույնպես բուժում եմ իմ սեփական վերքերը, քեզ հետ լինելը ինձ հիշեցնում է, որ արժե նորից ռիսկի դիմել։ Մարինան զգաց, որ աչքերը լցվում են, այնքան անկեղծություն, այնքան մերկ ու անթաքույց ճշմարտություն կար, որ նա չգիտեր, թե ինչպես մարսեր։ Նա վեր կացավ հատակից մի պահի ազդակով, որը զարմացրեց նրան, գրկեց Դանիելին, նա առանց հապաղելու գրկեց նրան։ Նրանք այդպես մնացին երկար րոպեներ, պարզապես զգալով միմյանց ներկայության հարմարավետությունը, երբ վերջապես բաժանվեցին, օդում շոշափելի փոփոխություն կար, ինչ-որ բան խորացել էր նրանց մեջ, մի կապ, որը դուրս էր այն պատահական բարեկամությունից, որը նրանք փորձել էին պահպանել։ Շաբաթներն անցան, Մարինայի ու Դանիելի հարաբերությունները ծաղկեցին այնպես, ինչպես նա երբեք չէր պատկերացրել։ Նա նրան ծանոթացրեց իր ընկերների հետ, տարբեր ոլորտներում աշխատող մարդկանց էկլեկտիկ խմբի, բոլորն էլ հյուրընկալ անկեղծ։ Մարինան իրեն տեսնում էր ավելի շատ ծիծաղելիս, ավելի շատ դուրս գալիս, ավելի շատ ապրելիս, Ռուզանը մայրական բավարարվածությամբ դիտում էր ամեն ինչ։ Մի շաբաթ կեսօրին, իր տանը ճաշելիս, նա իր դիտարկումներն արեց. Մարինա, ես քեզ այսքան երջանիկ չեմ տեսել տարիներ շարունակ, ոչ միայն Ռուբենից հետո, այլ տարիներ շարունակ, դու նորից փայլում ես։ Մարինան ժպտաց, անուշադիր խառնելով աղցանը։ Ես երջանիկ եմ, Ռուզան, բայց նա սարսափած եմ։ Իսկ ինչ, եթե դա էլ ավարտվի, իսկ ինչ, եթե ամբողջությամբ հանձնվեմ։ Նա էլ ինձ լքի, Ռուզանը ընկերուհու ձեռքը ամուր բռնեց։ Իմ սիրելի, սիրո բնույթը դա է, միշտ ռիսկ կա, բայց նայիր նրան, նայիր, թե ինչպես է նա քեզ հետ վարվում։ Դրանք պարզապես գեղեցիկ խոսքեր չեն, դրանք հետողական գործողություններ են։ Նա քեզ ամեն օր ցույց է տալիս, որ դու առաջնահերթություն ես, եւ նայիր քեզ, նայիր, թե ինչպես ես ծաղկում նրա կողքին։ Մարինան գիտեր, որ Ռուզանը ճիշտ էր, բայց վախը դեռ հետապնդում էր նրան, Ռուբենի հիշողությունը, նրա դաժան խոսքերը, նրա սառը մերժումը դեռ զգայուն վերք էր։ Դանիելն էր, ով վերջապես բարձրացրեց հարցը։ Մի աստղազարդ գիշեր, շքեղ խորովածանոցում ռոմանտիկ ընթրիքից հետո, նա նրան հրավիրեց տեսնելու իր պենթհաուսը։ Մարինան վարանեց ընդամենը 1 վայրկյան, նախքան համաձայնելը։ Դանիելի բնակարանը գտնվում էր ժամանակակից շենքի 20-րդ հարկում։ Մարշալ Բաղրամյան պողոտայի շրջակայքում, երբ վերելակի դռները բացվեցին անմիջապես հյուրասենյակի մեջ, Մարինան անխոս մնաց, տարածքը էլեգանտ էր, առանց աչքի ընկնելու, հատակից առաստաղ պատուհաններով, որոնք քաղաքի լուսավոր համայնապատկերային տեսարան էին առաջարկում։ Սա զարմանալի է, շնջաց նա, մոտենալով պատուհաններին։ Դանիելը եկավ նրա կողքին, բայց պահպանեց հարգալից հեռավորություն։ Շատ մեծ է մեկ մարդու համար, բայց ես սիրում եմ տարածքը։ Եվ տեսարանը միշտ հանգստացնում է ինձ, երբ կյանքը չափազանց քաոտիկ է դառնում։ Նրանք նստեցին բազմոցին, իրենց միջ հարմարավետ հեռավորություն պահելով, Դանիելը գինի լցրեց, ֆիլմ միացրեց, բայց նրանցից ոչ մեկը մեծ ուշադրություն չէր դարձնում էկրանին։ Օդում լարվածությունը շոշափելի էր, բայց անհարմար չէր։ Դա անխուսափելի ակնկալիքն էր։ Ֆիլմից 40 րոպե անց Դանիելը դադարեցրեց էկրանը, շրջվեց դեպի Մարինան։ Կա մի բան, որ պետք է հարցնեմ քեզ, ուզում եմ, որ դու լիովին անկեղծ լինես ինձ հետ։ Մարինան զգաց, որ սիրտը արագանում է։ Իհարկե, ու Լենք գնում, Մարինա, ես չեմ ուզում քեզ ճնշել, բայց նա պետք է իմանամ, այս ամիսները զարմանալի են եղել ինձ համար, բայց ես պետք է հասկանամ, թե ինչ ես զգում, ինչ ես ուզում։ Մարինան խորը շունչ քաշեց, դա ճշմարտության պահն էր, նորից խոցելի լինելու, ռիսկի դիմելու պահը։ Դանիել, ես սարսափած եմ, դու ինձ ստիպում ես զգալ բաներ, որոնք երկար ժամանակ չէի զգացել, դու ինձ ստիպում ես նորից հավատալ, նորից երազել, բայց մինույն ժամանակ այնքան վախենում եմ նորից վիրավորվելուց, նորից դեն նետվելուց։ Դանիելը դանդաղ մոտեցավ, նրա ձեռքերը բռնելով։
իր ձեռքերի մեջ, ապա հնարավորություն տուր ինձ ապացուցել քեզ, որ ես տարբեր եմ, պարտադիր չէ արագ լինել, պարտադիր չէ հիմա լինել, բայց թույլ տուր ինձ լինել այստեղ քո կողքին, քեզ հետ իրական բան կառուցելով։ Արցունքները հոսեցին Մարինայի դեմքով, բայց դրանք թեթացման արցունքներ էին։ Ես դա եմ ուզում, Դանիել, ես ուզում եմ փորձել։ Նա նրան քաշեց դեպի գրկախառնություն, Մարինան իրեն թույլ տվեց ամբողջությամբ թուլանալ նրա գրկում։ Նրանք այդպես մնացին երկար ժամանակ, պարզապես զգալով միմյանց ներկայության հարմարավետությունը։ Երբ վերջապես բաժանվեցին, Դանիելը քնքշորեն սրբեց նրա արցունքները։ «Կաս մի բան, որ պետք է իմանաս ինձ մասին», ասաց նա լուրջ ձայնով, «իմ անցյալը, այն դավաճանությունը, որը ես նշեցի, ինձ շատ վիրավորեց։ Ես տարիներ շարունակ խուսափում էի ցանկացած լուրջ պարտավորությունից, քանի որ չէի ուզում նորից անցնել այդ ցավի միջով, բայց դու, Մարինա, դու ինձ ստիպում ես ռիսկի դիմել, դու ինձ ստիպում ես հավատալ, որ արժե»։ Այդ խոստովանությունը լիովին զինաթափեց Մարինային, դա նրա խոցելիությունն էր, որն արտացոլում էր իրենը երկու վիրավոր մարդիկ, որոնք բուժում էին գտնում միմյանց մեջ։ Գիշերն ավարտվեց նրանց քնելով բազմոցին միահյուսված մաքուր, բայց մտերմիկ գրկախառնությամբ, երբ Մարինան առավոտյան արթնացավ, արի լույսը դեմքին, մի պահ մոռացավ, թե որտեղ էր, ապա զգաց Դանիելի ձեռքը իր շուրջը, ամեն ինչ վերադարձավ, նա ժպտաց բավարարվածության անկեղծ ժպիտով։ Հաջորդող ամիսները լավագույն տեսակի հուզական ամերիկյան գնացք էին։ Մարինան Դանիելն այժմ պաշտոնապես զույգ էին, մի բան, որը նա կարորեց հստակեցնել, երբ նրան հրավիրեց ճաշելու իր ծնողների հետ։ Դա նյարդային գիշեր էր Մարինայի համար, բայց Դանիելի ծնողները նրան ընդունեցին անկեղծ քնքշությամբ։ Նրա մայրը, տիկին Հեղինեն, մի էլեգանտ, ջերմակ մազերով տիկին, գրկեց Մարինային։ Կարծես տարիներ շարունակ ճանաչեր նրան։ «Դանիելը մեզ պատմել է ձեր մասին», ասաց տիկին Հեղինեն ջերմ ժպիտով։ «Լավ է վերջապես դեմք տեսնել այն անվանը, որը մեր որդին անընդհատ հիշատակում է»։ Մարինան կարմրեց, բայց ջերմացավ ընդունելությունից։ Դանիելի հայրը, պարոն Գորգը, ավելի զուսպ էր, բայց ճաշի ընթացքում նա նկատեց, որ նա աճող հավանությամբ է դիտում նրան։ «Իմ դուստր, կարող եմ ձեզ հարց տալ», ասաց տիկին Հեղինեն աղանդերի ժամանակ։ «Իհարկե», պատասխանեց Մարինան մի փոքր նյարդայնացած, «դուք նրան երջանիկ եք դարձնում»։ «Որովհետև ես իմ որդուն այսպես ժպտալից չէի տեսել երկար ժամանակ»։ Մարինան նայեց Դանիելին, ով հոր հետ աշխատանքի մասին էր խոսում։ «Ես հուսով եմ, որ այո, նա, անշուշտ, ինձ երջանիկ է դարձնում»։ Տիկին Հեղինեն նուրբ բռնեց Մարինայի ձեռքը։ «Ապա դա է ամենակարևորը, մի քանի շաբաթ անց եկավ Դանիելի հերթը, ծանոթանալու Մարինայի ընտանիքի հետ։ Նա շատ ավելի նյարդային էր այս հանդիպման համար։ Նրա ծնողները, հատկապես հայրը, դեռ վիրավորված էին այն բանից, ինչ Ռուբենն արել էր իր դստեր հետ։ Նա վախենում էր, որ նրանք փակ կամ թշնամական կլինեն Դանիելի հետ։ Մարինայի մայրը, տիկին Սիրանուշը, դուռը բացեց զգուշավոր ժպիտով։ Նա փոքրիկ, բայց ուժեղ ներկայություն ունեցող կին էր, աչքերով, որոնք կարծես մարդկանց միջով էին տեսնում։ Նա գրկեց դստերը, ապա իր ուշադրությունը դարձրեց Դանիելին։ «Այսպիսով, դուք Դանիելն եք», ասաց նա։ Ձեռքը մեկնելով Դանիելը ամուր հարգալից սեղմեց այն։ «Հաճելի է ձեզ հետ ծանոթանալ, տիկին Սիրանուշ, Մարինան շատ է խոսում ձեր մասին»։ «Միայն լավ բաներ, հուսով եմ», պատասխանեց նա ժպիտով, որը սկսում էր ջերմանալ։ Մարինայի հայրը, պարոն Արամը, ավելի դժվար էր նվաճել։ Նա Դանիելին ողջունեց գլխով անելով ընթրիքի մեծ մասն անցկացրեց լուր դիտելով, աշխատանքի, ընտանիքի մտադրությունների մասին կոնկրետ հարցեր տալով։ Դանիելը ամեն ինչին վերաբերվեց շնորհքով անկեղծությամբ։ Երբ պարոն Արամը ուղղակիորեն հարցրեց, թե ինչ մտադրություններ ունի Մարինայի հետ, Դանիելը չհապաղեց։ «Իմ մտադրություններն են պատվել ձեր դստերը, պարոն Արամ, նրան վերաբերվել այն հարգանքով, սիրով, որին նա արժանի է, նրա հետ կառուցել ինչ-որ տական իրական բան, եթե նա ինձ թույլ տա»։ Պարոն Արամը երկար վայրկյաններ ուսումնասիրեց Դանիելին, նախքան վերջապես ժպտալը։ «Երկար ժամանակ է, ինչ իմ դստերը այսքան երջանիկ չեմ տեսել, մի փչացրեք դա, չեմ պատրաստվում, պարոն»։ Երբ գիշերն ավարտվեց, տիկին Սիրանուշը Դանիելին գրկեց անկեղծ սիրով։ «Դուք միշտ ողջունելի եք այստեղ, սիրելիս, եւ լավ հոգ տարեք իմ աղջկա մասին», միշտ խոստացավ Դանիելը։ Տունդարձի ճանապարհին մեքենայում Մարինան փայլում էր։ «Նրանք ձեզ հավանեցին»։ «Հայրս, ով երբեք ոչ ոքի չի հավանում, ձեզ հավանեց»։ Դանիելը ժպտաց, մեքենա վարելիս բռնելով նրա ձեռքը։ «Ձեր ծնողները շատ են սիրում ձեզ, դա երում է, եւ ես լիովին հասկանում եմ, թե ինչու են նրանք պաշտպանող, այն բանից հետո, ինչ դուք անցել եք»։ Մարինան երախտագիտությամբ սեղմեց նրա ձեռքը։ Նա ոչ միայն հարաբերություններ էր կառուցում, այլ ամբողջ կյանք այդ տղամարդու կողքին, եւ առաջին անգամ Ռուբենի լքելուց հետո նա իրեն թույլ տվեց երազել ապագաների հնարավորությունների մասին, բայց տիեզերքը, ինչպես սովորաբար անում է, վերջին փորձությունն էր պահել։
Մի առոտ շաբաթ կեսօրին Մարինան դուրս էր գալիս հագուստի խանութից, երբ տեսավ նրան Ռուբենին, նա փողոցի մյուս կողմում էր, մի կնոջ ուղեկցությամբ, ում Մարինան ենթադրեց, որ այն մեկն էր, ում համար նա թողել էր իրեն։ Նրա դեմքը տեսնելը շփոթված հույզերի ալիք բերեց, բայց ի զարմանս իրեն, ցավն այլս այնքան սուր չէր։ Ռուբենը նույնպես տեսավ նրան, մի պահ նրանք պարզապես նայեցին միմյանց, բանուկ փողոցի միջով, ապա նա սկսեց անցնել դեպի նրան, Մարինան մտածեց փախչելու, առերեսումից խուսափելու մասին, բայց ապա իր մեջքին ծանոթ ձեռք զգաց։ Դանիելը նոր էր դուրս եկել կողքի էլեկտրոնիկայի խանութից։ Ամեն ինչ լավ է, հարցրեց նա հանգիստ, անմիջապես նկատելով Մարինայի լարվածությունը։ Նա իմ նախկինն է, շշնջաց նա, Ռուբենը հասավ նրանց, ակնհայտորեն անհարմարավետ։ Մարինա, բար, դուք լավ եք, ես հիանալի եմ, պատասխանեց Մարինան, ձայնը ավելի ամուր, քան սպասում էր։ Դանիել, սա Ռուբենն է, Ռուբեն, սա Դանիելն է, իմ ընկերը։ Ընկեր բառը դուրս եկավ մի ուժով, որը զարմացրեց նրան։ Դանիելը քաղաքավարի կերպով ձեռքը մեկնեց, Ռուբենը դժկամորեն սեղմեց այն, հաճելի է, ասաց Դանիելը, ձայնը քաղաքավարի, բայց ենթադրյալ պաշտպանողական երանգով, Ռուբենը նայեց մեկից մյուսին, Մարինան նրա աչքերում ինչ-որ բան տեսավ, որը կարող էր զղջում լինել։ Դուք երջանիկ եք թվում, Մարինա, ես ուրախ եմ ձեզ համար, շնորհակալություն, պատասխանեց նա, և ապա, առանց չարության, բայց ամուր, ավելացրեց. Ես երջանիկ եմ, Ռուբենը գլխով արեց վերադարձավ այնտեղ, որտեղ կինը սպասում էր իրեն, Մարինան դիտում էր, թե ինչպես է նա հեռանում զգաց, որ մի ծանրություն, որը նույնիսկ չգիտեր, որ դեռ կրում էր, լուծվում է, այդ գլուխը վերջապես, իսկապես փակված էր։ Դանիելը գրկեց նրա ուսերը, դուք իսկապես լավ եք, ես լավ եմ, ասաց Մարինան շրջվելով նրա աչքերին նայելու, առաջին անգամ, երբ ամեն ինչ պատահեց, ես իսկապես լավ եմ, նրանք ձեռք ձեռքի բռնած քայլեցին փողոցով, Մարինան թեթություն զգաց, որը ամիսներ շարունակ չէր զգացել, անցյալն անցյալ էր, ապագան կառուցվում էր, քայլ առ քայլ, պահ առ պահ, այդ գիշեր, իր բնակարանում, Մարինան վերջապես քաջություն ունեցավ այն զրույցը սկսելու, որը հետաձգում էր, Դանիելը խոհանոցում թեյ էր պատրաստում, երբ նա մոտեցավ, նյարդային, բայց վճռական, Դանիել, պետք է ձեզ հետ կարևոր բանի մասին խոսեմ, նա անմիջապես դադարեցրեց իր արածը, նրա ամբողջ ուշադրությունը նրա վրա էր, իհարկե, ինչ էր, Մարինան խորը շունչ քաշեց, դուք գիտեք, որ ես համոզմունքներ ունեմ մտերմության մասին, ճիշտ պահին սպասելու մասին, եւ ես գիտեմ, որ մենք արդեն մի քանի ամիս է, որ միասին ենք, դուք աներակայելի համբերատար եք եղել, բայց ես պետք է, որ դուք իմանաք, որ դա ձեր մասին չէ, դա իմ մասին է, իմ վախերի մասին, Դանիելը մոտեցավ բռնեց նրա ձեռքերը, Մարինա, ես ձեզ ասել եմ հենց սկզբից, ձեր ժամանակին, ճնշում չկա, պահանջ չկա, երբ եթե դուք պատրաստ լինեք, դա հատուկ կլինի, որովհետեւ դա կլինի, երբ դուք ցանկանաք, ոչ թե որովհետեւ ես սպասում կամ պահանջում եմ, իսկ ինչ, եթե երբեք պատրաստ չլինեմ։ Հարցը դուրս եկավ։ Մինչ Մարինան կկարողանար ինքն իրեն գրաքննության ենթարկել, Դանիելը քնքշորեն ժպտաց, ապա մենք սեր մտերմություն ցույց տալու այլ ձեր կգտնենք, Մարինա, դու ինձ համար շատ ավելին ես, քան դա, դու առավոտյան ժամը 3-ի զրույցներ ես, կիսված ծիծաղ ես, այն մարդն ես, ում հետ ես ուզում եմ կիսել հաղթանակներն ու պարտությունները, մնացածը, երբ եթե գա, պարզապես արտացոլանքը կլինի այն բանի, ինչ մենք արդեն ունենք, արցունքները հոսեցին Մարինայի դեմքով, ինչպես ես այդքան կատարյալ, ես կատարյալ չեմ, պատասխանեց Դանիելը սրբելով նրա արցունքները, ես կեղտոտ հագուստներ եմ թողնում շուրջս, շատ վատ եմ հիշում ծննդյան օրերը, նյարդայնանում եմ, երբ քաղցած եմ, բայց ես սիրում եմ քեզ, Մարինա, եւ իսկական սերը համբերատար է, քնքուշ է, այն ամենն է, ինչին դու արժանի ես, Մարինան սառեց, դուք ինձ սիրում եք, Դանիելը կարծես հասկացավ, որ բառերը դուրս էին եկել նախատեսվածից շուտ, բայց չնահանջեց, ես սիրում եմ քեզ, ես սպասում էի ճիշտ պահին ասելու, բայց այո, ես քեզ խորապես, ամբողջությամբ սիրում եմ, ես էլ եմ քեզ սիրում։ Շշնջաց Մարինան, խոսքերը դուրս գալիս որպես երկար պահված խոստովանություն, այնքան եմ վախենում խոստովանելուց, նորից խոցելի լինելուց, բայց ես սիրում եմ քեզ, Դանիել, ապա նրանք համբուրվեցին մի համբույր, որը լի էր խոստումով, հույսով, գրվող ապագաներով, երբ բաժանվեցին, Մարինան գիտեր, որ կարճ շեմ էր անցել, նա իրեն թույլ էր տալիս նորից սիրել, նորից հավատալ, հաջորդող շաբաթները գրեթե սարսափելի երջանկության ժամանակաշրջան էին, Մարինան իրեն բռնում էր անպատճառ ժպտալիս, սուլելիս, աշխատելիս։ Գեղեցկություն գտնելիս առօրյայի փոքր մանրամասներում, Դանիելը մշտական ներկայություն էր, ոչ թե խեղդող, այլ մխիթարող, նա խրախուսում էր նրան աշխատանքային նախագծերում, նշում էր յուրաքանչյուր հաղթանակ, կարծես իր սեփականը լիներ, մխիթարում էր հիասթափությունների ժամանակ, Ռուզանը մայրական բավարարվածությամբ դիտում էր ամեն ինչ, մի կիրակի կեսօրին, հրապարակում պաղպաղակ ուտելիս, նա իր վճիռն արեց, դու գիտես, որ նա ճիշտ տղա է, չէ՞։ Մարինան խորամտորեն լիզում էր իր շոկոլադե պաղպաղակը, ես կարծում եմ, որ այո, նա
Այնքան տարբեր է այն ամենից, ինչ ես նախկինում ճանաչել եմ, որովհետև նա իրական է, Մարինա, նա չի փորձում քեզ տպավորել կամ քեզ շահել խաղերով, նա պարզապես ինքն է քեզ սիրում է այնպես, ինչպես դու կաս, ես պարզապես վախենում եմ, որ դա չափազանց լավ է։ Որպեսզի ճիշտ լինի, Ռուզանը ընկերուհու ձեռքը բռնեց, իմ սիրելի, երբեմն լավ բաներ են պատահում, որովհետև մենք արժանի ենք դրանց, դու այնքան ցավի, այնքան մերժման միջով ես անցել, ժամանակն է ընդունելու, որ դու արժանի ես այս երջանկությանը։ Մարինան ժպտաց, թույլ տալով, որ այդ խոսքերը ներթափանցեն կասկածի վախի շերտերը, որոնք դեռ գոյություն ունեին, գուցե Ռուզանը ճիշտ էր, գուցե ժամանակն էր պարզապես ընդունելու, որ կյանքն իրեն երկրորդ հնարավորություն էր առաջարկում, նոր սկիզբ։ Հարաբերությունները շարունակեցին ծաղկել հաջորդ շաբաթներին, Դանիելը սկսեց ավելի շատ ժամանակ անցկացնել Մարինայի բնակարանում, այնտեղ թողնելով հագուստներ, նրա լոգարանում պահելով ատամի խոզանակ, դրանք փոքր մտերմություններ էին, որոնք կառուցում էին ընդհանուր կյանք, մի գիշեր, միասին ընթրիք պատրաստելիս, Դանիելը պատահաբար նշեց. Ես մտածում էի, գուցե մենք պետք է մտածենք ավելի մեծ վայր փնտրելու մասին, միասին, Մարինան գրեթե գցեց այն կաթսան, որը բռնած էր, դուք ասում եք այն, ինչ ես կարծում եմ, որ դուք ասում եք, ես ասում եմ, որ ավելի շատ ժամանակ եմ անցկացնում այստեղ, քան իմ բնակարանում, ես ասում եմ, որ ամեն առավոտ արթնանում եմ ցանկանալով, որ դուք իմ կողքին լինեք, ես ասում եմ, որ ուզում եմ ձեզ հետ կյանք կառուցել, Մարինա, իսկապես, Մարինան զգաց, որ սիրտը արագանում է, ամեն ինչ շատ արագ էր, բայց նա բացարձակապես ճիշտ էր։ Թվում, ես էլ եմ դա ուզում, խոստովանեց նա, բայց մի փոքր ավելի շատ ժամանակ տվեք ինձ, ոչ թե որովհետև կասկածներ ունեմ ձեր մասին, այլ որովհետև ուզում եմ համոզված լինել, որ դա անում եմ ճիշտ պատճառներով, ոչ թե պարզապես որովհետև վախենում եմ մենակ մնալուց։ Դանիելը գրկեց նրան հետից նուրբ համբուրելով նրա պարանոցը, ամբողջ աշխարհի ժամանակը իմ սեր, շտապելու կարիք չկա, բայց ճակատագիրը, ինչպես Մարինան սովորում էր, ուներ իր սեփական պլաններն ու ժամանակացույցերը, եւ այն, ինչ պետք է հաջորդեր, կփորձարկեր ոչ միայն նրանց հարաբերությունների ուժը, այլ միմյանց հանդեպ նրանց սիրո պարտավորության խորությունը։ Մայիսը եկավ իր զով առավոտներով արոտ կեսօրներով երանում, Մարինան խորասուզված էր տեխնոլոգիական ստարտափի համար մեծ նախագծի մեջ։ Երբ կեսօրին Դանիելից զանգ ստացավ, այս շաբաթավերջին ազատ եք, հարցրեց նա, ձայնը լի հազիվ զսպվող հուզմունքով, ազատ աշխատանքային պարտավորություններ չունենալու իմաստով։ Այո, ինչու, որովհետև ես ձեզ կառանգեմ մի քանի օրով, Մարինան ծիծաղեց։ Առանգել, դա միաժամանակ ռոմանտիկ անհանգստացնող է հնչում, վստահում եք ինձ, նրա ձայնը լուրջ դարձավ, բայց դեռ կար այդ կատակային տոնը, վստահում եմ, ապա հավաքեք ճամպրուկ, թեթ հագուստ, արապաշտպան քսուկ, լողազգեստ, մենք ճանապարհորդելու ենք։ Մարինան ստամոքսում սառնություն զգաց, Դանիել, դուք գիտեք, որ ես երբեք ընկերոջ հետ չեմ ճանապարհորդել, երբեք հյուրանոցի սենյակ չեմ կիսել, երբեք, ես գիտեմ, նա քնքշորեն ընդհատեց, եւ լիովին հարգում եմ դա, ես կամրագրեմ երկտեղանոց մահճակալով սենյակ, կամ նույնիսկ առանձին սենյակներ։ Եթե նախընտրեք, ես պարզապես ուզում եմ ձեզ հատուկ վայր ցույց տալ, մի վայր, որը կարծում եմ, որ դուք կսիրեք, Մարինան գծեց շրթունքը, մտածելով, նրա մի մասը սարսափած էր գաղափարից, բայց մյուս մասը, այն մասը, որը սովորում էր նորից վստահել, հուսահատորեն ցանկանում էր այո ասել, ուր ենք գնում, անակնկալ է, բայց խոստանում եմ, որ անմոռանալի կլինի, անջատելուց հետո Մարինան անմիջապես զանգահարեց Ռուզանին, ընկերուհին պատասխանեց երկրորդ ազդանշանից, նա ուզում է ինձ հետ ճանապարհորդել։ Մի վայր, որը չցանկացավ բացահայտել, մի քանի օրով, եւ ինչ է խնդիրը, Ռուզանի ձայնը շփոթված էր, Ռուզան, ես երբեք տղամարդու հետ չեմ ճանապարհորդել, երբեք հյուրանոցի սենյակ չեմ կիսել, իսկ ինչ, եթե նա ձեզ հարգի ճիշտ այնպես, ինչպես մինչ հիմա հարգել է, Ռուզանն ընդհատեց, Մարինա, այդ մարդը ձեզ տվել է բոլոր հնարավոր ապացույցները, որ սիրում հարգում է ձեզ, նա առանձին սենյակներ է առաջարկում, Աստծո սիրո համար, գնացեք, ապրեք։ Հիշողություններ ստեղծեք, դուք կարծում եք, ես վստահ եմ, եւ Մարինա, վերցրեք այն գեղեցիկ ներքնազգեստը, որը մենք գնեցինք անցյալ ամիս, պարզապես զգուշության համար, Ռուզան, կատակում եմ, քիչ թե շատ, Ռուզանի ծիծաղը վարակիչ էր։ Մարինան հաջորդ օրերն անցկացրեց անհանգստության ակնկալիքի խառնուրդում, նա նոր հագուստներ գնեց, մատնահարդարում արեց, մազերը խնամեց, ուրբաթ առավոտյան Դանիելը հայտնվեց նրա բնակարանում, վարելով վարձակալված մեքենա, հարմարավետ սև ճամփորդությունների համար կատարյալ, պատրաստ եք արկածի համար, հարցրեց նա, համբուրելով նրա ճակատը, այնքան պատրաստ, որքան կարող եմ լինել, մեքենայով ճանապարհորդությունը աստիճանաբար բացահայտեց նպատակակետը, երբ Մարինան հասկացավ, որ նրանք գնում են դեպի օդանավակայան, նրա սիրտը թրթռաց։ Դանիել, մենք
Ինքնաթիռով ենք թռչում, նա խորհրդավոր ժպտաց, պարզապես վստահեք ինձ, օդանավակայանում Մարինան վերջապես տեսավ նպատակակետը տոմսերի վրա, Դիլի ջան, նրա սիրտը թռավ, Տավուշի մարզի դրախտային բնությունը, անտառապատ լեռներն ու մաքուր լճերը, որոնց մասին նա միշտ երազել էր, բայց երբեք հնարավորություն չէր ունեցել այցելելու, Դանիել, շշնջաց նա, լցված աչքերով, ինչպես իմացար, դուք մի անգամ ամիսներ առաջ նշել էիք, որ միշտ ցանկացել եք տեսնել Տավուշի մարզի բնությունը, որ դա մանկության երազանք էր, ես հիշեցի։ Մարինան գրկեց նրան հենց օդանավակայանի մեջտեղում, չմտածելով, թե ով էր նայում, շնորհակալություն, շնորհակալություն ինձ լսելու, հիշելու, հոգ տանելու համար, 3 ժամ տող թռիչքն արագ անցավ, Մարինան հառել էր պատուհանին, դիտելով, թե ինչպես են ամպերը տեղը զիջում կապույտ լճերին, անտառապատ լեռներին, որոնք անիրական էին թվում իրենց գեղեցկությամբ, երբ ինքնաթիռը սկսեց իջնել, նա կարող էր տեսնել սպիտակ լճափերը, կաղնու անտառները, որոնք ձգվում էին կիլոմետրերով, լճերում ձավորված բնական լողավազանները, այն ավելի գեղեցիկ է, քան պատկերացնում էի, շշնջաց նա, Դանիելը բռնեց նրա ձեռքը, եւ դուք դեռ ոչինչ չեք տեսել, նրանք մեքենա վերցրեցին, 2 ժամ վարեցին մինչ Դիլիջանում գտնվող բուտիկ հանգստավայր, տեղը մտերմիկ էր, ընդամենը 20 տաղավարներով, որոնք ցրված էին փարթամ անտառային այգում, որը ձգվում էր մինչ լճափ, յուրաքանչյուր տաղավար փոքրիկ անկախ տուն էր, անձնական պատշգամբով լճի տեսարանով, երբ ընդունարանի աշխատակիցը նրանց բանալիները տվեց, ասաց, որ կտանի տաղավար, Մարինան հարցական հայացքով նայեց Դանիելին, եզակի, 1 տաղավար, Դանիելը մոտեցավ նրան, շշնջաց. 2 սյուիտ ունի, յուրաքանչյուրը իր անձնական լոգարանով, ես խոստացա հարգել ձեր սահմանները, կկատարեմ, բայց ուզում էի, որ միասին լինենք, որ կարողանանք արթնանալ, նախաճաշել պատշգամբում, նայելով լճին, Մարինան նորից զգաց, որ աչքերը լցվում են արցունքներով, այդ տղամարդը, այդ անհնար տղամարդը, ով մտածում էր յուրաքանչյուր մանրուքի մասին, տաղավարն ավելի գեղեցիկ էր, քան կայքի լուսանկարները, զարդարված բաց փայտով թեթ գործվածքներով, սպիտակ կապույտ երանգներով, ուներ օդափոխվող հյուրասենյակ, փոքր, բայց ֆունկցիոնալ խոհանոց, 2 նույնական սյուիտ, յուրաքանչյուրն իր սեփական պատշգամբով, որը դուրս էր գալիս այգի, հիմնական ընդհանուր պատշգամբն ուներ ուղիղ տեսարան դեպի լիճը, հագեցած էր ցանցով, հարմարավետ աթոռներով, ճաշասեղանով։ Մարինան ամեն ինչ ուսումնասիրեց մանկական ոգորությամբ, բացելով դռները, հիանալով մանրամասներով, բացականչելով տեսարանի մասին, Դանիելը դիտում էր նրան ժպիտով դեմքին, ակնհայտորեն գոհ նրա արձագանքից, ուզում եք գնալ լիճ, հարցրեց նա, երբ վերջապես կանգ առավ շունչ քաշելու, հիմա? Բայց մենք նոր ենք հասել, եւ ինչ, մենք արձակուրդում ենք, եկեք վայելենք յուրաքանչյուր վայրկյանը, նրանք փոխեցին հագուստը, իրենց համապատասխան սյուիտներում հանդիպեցին հյուրասենյակում, Մարինան հագած էր կապույտ կանաչ լողազգեստ, որն ընդգծում էր նրա արայրուկված մաշկը, ծածկված թեթ լողափային զգեստով, Դանիելը հագած էր լողափային շորտեր առանց վերնաշապիկի էր, բացահայտելով որոշակի կուրծքը, որը Մարինային ստիպեց կարմրել, լճափը բացիկ էր, սպիտակ նուրբ ավազ, որը ոտքերի մատների միջ ալյուր էր թվում։ Բյուրեղյա մաքուր ջուր, կանաչի կապույտի երանգներով, կաղնու ծառեր, որոնք նրբորեն թեքվում էին ավազի վրա, քիչ մարդիկ կային, ինչը վայրին գրեթե ամբողջական գաղտնիության զգացում էր հաղորդում, Մարինան մանկան պես վազեց դեպի ջուրը, ծիծաղելով, երբ ալիքները հարվածում էին նրա ոտքերին, Դանիելը նրան հետեց ավելի դանդաղ, վայելելով նրան այդքան ազատ, այդքան երջանիկ տեսնելը, երբ նա հասավ նրան, նա ջրում էր մինչ գոտկատեղը, բացած թերով, դեմքը դեպի ары շրջված, սա կատարյալ է, ասաց նա, երբ նա մոտեցավ, սա բացարձակապես կատարյալ է, դու կատարյալ ես, պատասխանեց նա նրան մոտ քաշելով, նրանք ժամեր անցկացրեցին ջրում, խաղալով, զրուցելով, պարզապես միասին գոյություն ունենալով, երբ ары սկսեց մայր մտնել, երկինքը նկարելով նարնջագույնի վարդագույնի երանգներով, նրանք վերադարձան տաղավար, ընթրիքի համար հագուստ փոխելու, հանգստավայրի ռեստորանը գտնվում էր լճափին, սեղաններով, որոնք լուսավորված էին մոմերով, ծառերից կախված լապտերներով։ Մատուցեցին խորոված օմար, խոտաբույսերի կարագով, կոկոսի բրինձ արադարձային աղցան, ճաշը ուղեկցվում էր սառը սպիտակ գինով լճի ալիքների ձայնով, Դանիել, սա շատ ավելին է, քան ես արժանի էի, ասաց Մարինան աղանդերի ժամանակ, դուք արժանի եք դրան շատ ավելին, պատասխանեց նա սեղանով բռնելով նրա ձեռքը։ Դուք արժանի եք երջանիկ լինելու, գնահատված լինելու, սիրված լինելու այնպես, ինչպես միշտ պետք է լիներ, Մարինան զգաց, որ արցունքները նորից սպառնում են ընկնել, ես չգիտեմ, թե ինչ եմ արել ձեզ արժանի լինելու համար, դուք ինքներդ ձեզ, անկեղծ, քնքուշ, ուժեղ, նույնիսկ երբ կարծում էիք, որ կոտրված եք, դա բավարար էր, միշտ էլ բավարար էր, այդ գիշեր տաղավարում նրանք նստած էին պատշգամբում, աստղերի տակ, Դանիելը 1 շիշ գինի 2 բաժակ բերեց, նրանք դանդաղ խմեցին, լսելով լճի ձայնը, կարող եմ ձեզ գաղտնիք պատմել,
ասաց Մարինան երկար հարմարավետ լռությունից հետո, միշտ, երբ Ռուբենը բաժանվեց ինձանից, ես մտածեցի, որ երբեք չեմ կարողանա նորից վստահել մեկին, ես մտածեցի, որ իմ հետ ինչ-որ բան սխալ էր, որ ես երբեք բավականաչափ լավը չէի լինի սիրվելու համար։ Նրա ձայնը թեթակի դողաց, բայց… Դուք ինձ ցույց տվեցիք, որ խնդիրը երբեք ես չէի, դուք ինձ ցույց տվեցիք, թե ինչ է նշանակում իսկապես սիրված լինել։ Դանիելը դրեց իր բաժակը ծնկի իջավ նրա առջ, բռնելով նրա ձեռքերը։ Մարինա, նայիր ինձ, նա սպասեց, մինչ նրա աչքերը հանդիպեցին իրենին։ Ձեր հետ ոչինչ սխալ չկա, երբեք չի եղել, դուք արտակարգ եք ճիշտ այնպես, ինչպես կաք, եւ ես ինձ արտոնյալ եմ զգում ամեն օր, որ դուք ինձ թույլ տվեցիք մտնել ձեր կյանք։ Ես սիրում եմ քեզ, շշնջաց նա, այնքան եմ սիրում, որ երբեմն վախեցնում է։ Ապա վախեցեք ինձ հետ։ Որովհետև ես ձեզ նույն կերպ եմ սիրում, եւ ուզում եմ իմ կյանքի մնացած մասն անցկացնել ձեզ դա ցույց տալով ամեն օր։ Ապա նրանք համբուրվեցին երկար ու խորը համբույր, լի խոստումով զսպված գրքով, երբ բաժանվեցին, երկուսն էլ ծանր էին շնչում։ Գնա քնելու, առաջարկեց Դանիելը, ձայնը խռպոտ, վաղը ավելի շատ լճափեր կան ուսումնասիրելու, նրանք հրաժեշտ տվեցին իրենց համապատասխան սյուիտների դռների մոտ, վերջին քնքուշ համբույրով, Մարինան պառկեց իր մահճակալին, լսելով լճի ձայնը բաց պատուհանից, զգալով մի խաղաղություն, որը ամիսներ շարունակ չէր ճանաչել, նա սիրահարված էր, ամբողջությամբ, լիովին սիրահարված, եւ այս անգամ նա իրեն թույլ տվեց հավատալ, որ փոխադարձ էր, ճամփորդության հաջորդ օրերն էլ ավելի հատուկ էին, նրանց միջ նոր մտերմություն կար, ոչ միայն ֆիզիկական, այլ հուզական, նրանք խոսում էին ամեն ինչի մասին, այն հարսանիքի մասին, որը կպլանավորեին, այն մասին, թե որտեղ կապրեին, երեխաների երազանքների ապագաների մասին։ Մարինա, ես հարսանիքի համար պարզ բան եմ ուզում, ասաց նա, երբ մի արոտ առավոտ նախաճաշում էին պատշգամբում, ես չեմ ուզում ոչինչ մեծ կամ ցուցադրական, պարզապես այն մարդիկ, ում մենք սիրում ենք գեղեցիկ վայրում, տոնելով սերը, Դանիելը անմիջապես համաձայնեց, ես պարզապես ուզում եմ, որ դուք քայլեք ինձ մոտ։ Մնացածը պարզապես մանրամասներ են, երան վերադառնալուց առաջ վերջին գիշերը նրանք վերադարձան նույն լճափը, որտեղ Դանիելն առաջարկություն էր արել, նրանք ձեռք ձեռքի բռնած քայլեցին ավազի վրայով, ոտաբոբիկ ոտքերը դիպչում էին տաք ջրին, գիտեք, թե ինչն է զվարճալի, ասաց Մարինան, նայելով աստղազարդ երկնքին, մի քանի ամիս առաջ ես մտածում էի, որ իմ կյանքն ավարտվել է, որ երբեք նորից երջանիկ չեմ լինի, եւ հիմա ես այնքան երջանիկ եմ, որ երբեմն վախենում եմ արթնանալ հայտնաբերել, որ ամեն ինչ երազ էր։ Դանիելը կանգ առավ նրան մոտ քաշեց։ Դա երազ չէ, Մարինա, դա իրական է, եւ այն կշարունակի իրական լինել վաղը, հաջորդ օրը, բոլոր գալիք օրերին, որովհետև մեր սերը հիմնված չէ ֆանտազիայի կամ պատրանքի վրա, այն հիմնված է ճշմարտության, հարգանքի, միասին լինելու գիտակցված ընտրության վրա։ Ես այնքան եմ սիրում քեզ, շշնջաց նա, եւ ես քեզ ավելի շատ եմ սիրում, քան բառերը կարող են արտահայտել։ Նրանք վերադարձան երան որպես փոխակերպված մարդիկ։ Մարինան այժմ իր մատին կրում էր նշանադրության մատանի, որը փայլում էր, խոստումների պլանավորված ապագաների շոշափելի խորհրդանիշ։ Դանիելը չէր կարողանում դադարել ժպտալ, անընդհատ դիպչելով նրան, կարծես պետք լիներ հաստատել, որ նա իրական էր։ Առաջին կանգառը Մարինայի ծնողների տունն էր։ Տիկին Սիրանուշը բացեց դուռը, անմիջապես տեսավ մատանին, նա բղավեց, գրկեց դստերը, գրկեց Դանիելին, լացեց ուրախությունից։ Պարոն Արամը ավելի զուսպ, ամուր սեղմեց Դանիելի ձեռքը, բարի գալուստ ընտանիք որդիս, ասաց նա, նրա ձայնում անկեղծ հավանություն կար, Ռուզանն էր հաջորդը, ում անձամբ տեղեկացրին, նա արդեն գիտեր, ակնհայտորեն, բայց նրանց միասին տեսնելը, Մարինային այդքան փայլուն տեսնելը ստիպեց նրան լացել երջանկությունից։ Ես քեզ ասել էի, որ նա ճիշտ տղա է, ասաց նա, ընկերուհուն ամուր գրկելով, Դանիելի ծնողները նույնպես ուրախությամբ արձագանքեցին։ Տիկին Հեղինեն լացեց, ասաց, որ աղոթել էր այս օրվա համար, որ տեսներ իր որդուն գտնելիս մեկին, ով իսկապես կսիրեր նրան։ Հաջորդող ամիսները պատրաստությունների մրրիկ էին։ Մարինան Դանիելը որոշեցին Երանի մերձակա ֆերմայում մտերմիկ հարսանիք անել, ընդամենը մոտ հարազատներ, սիրելի ընկերներ, ընդհանուր 50 հոգի։ Ոչ մի ցուցադրություն, ոչ մի չափազանցություն, պարզապես սեր, անկեղծորեն տոնված։ Մարինան ընտրեց պարզ, բայց էլեգանտ զգեստ, նուրբ ժանյակով, երկար թերով բաց մեջքով, Ռուզանը կլիներ նրա քավորը, ակնհայտորեն։ Դանիելը իր համալսարանական լավագույն ընկերոջը ընտրեց որպես քավոր, երբ ամսաթիվը մոտենում էր, Մարինան նյարդայնության ակնկալիքի խառնուրդ էր զգում, բայց դա տարբեր էր այն նյարդայնությունից, որը նա զգացել էր տարիներ առաջ, երբ հարսանիք էր պլանավորում Ռուբենի հետ, այն թափանցված էր չճանաչված կասկածներով։
Անտեսված նշաններով, սա տարբեր էր, սա վստահություն էր, խաղաղություն, անկեղծ ուրախություն, հարսանիքից մեկ օր առաջ, ավանդույթի համաձայն, Մարինան Դանիելը հրաժեշտ տվեցին երկար համբույրով, վաղը, ասաց Դանիելը, նրա դեմքը իր ձեռքերի մեջ պահելով, դու կդառնաս իմ կինը, և դու իմ ամուսինը, հազիվ եմ սպասում, այդ գիշեր ֆերմայի իր սենյակում մենակ, Մարինան մտածեց այն ամենի մասին, ինչի միջով անցել էր մինչ այստեղ հասնելը, մերժման ցավը, մթության ամիսները, երբեք նորից երջանիկ չլինելու վախը։ Եվ ապա… Դանիելը հայտնվելով, երբ նա ամենաքիչն էր սպասում, ցույց տալով նրան, որ իսկական սերը գոյություն ունի, որ նա արժանի է սիրվելու, նա նայեց պահարանում կախված զգեստին, նուրբ շղարշին, ժանյակե կոշիկներին, որոնք նա կհագներ։ Վաղը կլինի իր կյանքի ամենաերջանիկ օրը, և այս անգամ նա բացարձակապես վստահ էր, որ ճիշտ ընտրություն էր կատարում, օրը կատարյալ լուսացավ, երկինքը մաքուր կապույտ էր, առանց միակ ամպի, առը փայլում էր գարնանային առավոտներին բնորոշ այդ ոսկե լույսով։ Մարինան արթնացավ թռչունների երգից։ Կարճ շփոթության պահով մոռացավ, թե որտեղ էր, ապա ամեն ինչ վերադարձավ, դա օրն էր, նրա հարսանիքի օրը, Ռուզանը մտավ սենյակ, ձեռքին սկուտեղ սուրճով, մրգերով թարմ նարնջի հյութով, բարի լույս, ապագա տիկին Քարվալյո, ինչպե՞ս եք զգում։ Մարինան նստեց մահճակալին, դեռ փորձելով մարսել իրականությունը, ես նյարդային եմ, ոգորված, սարսափած, երջանիկ, ամեն ինչ միաժամանակ, դա լիովին նորմալ է, Ռուզանը նստեց մահճակալի եզրին, բայց Մարինա, նայիր իմ աչքերին, դուք վստահ եք։ Բացարձակապես վստահ եք, Մարինան։ Նույնիսկ մտածելու կարիք չունեցավ, վստահ եմ, երբեք իմ կյանքում ոչ մի բանում այսքան վստահ չեմ եղել, ապա եկեք ձեզ դարձնենք այս աշխարհի ամենագեղեցիկ հարսը, հաջորդող ժամերը գործունեության մշուշ էին, դիմահարտարը եկավ կատարեց իր կախարդանքը, ընդգծելով Մարինայի աչքերը ոսկեգույնի շագանակագույնի նուրբ երանգներով, նրա մաշկին հաղորդելով բնական փայլ, վարսահարդարը նրա մազերը հավաքեց ցածր անփույթ հանգույցով, թողնելով մի քանի մազափունջ ազատ շրջանակելով նրա դեմքը, մազերի մեջ նուրբ սպիտակ ծաղիկներ։ Հյուսեց, երբ վերջապես հասավ զգեստը հագնելու ժամանակը, Մարինան իրեն նայեց ամբողջ հասակով հայելու մեջ հազիվ ճանաչեց իր տեսած կնոջը, նուրբ ժանյակե զգեստը կատարելապես գրկում էր նրա մարմինը, երկար թերը դասական էլեգանտության նրբերանգ էին հաղորդում։ Նուրբ գյուլե շղարշը նրբագեղորեն իջնում էր մազերի փոքրիկ ծաղկային դասավորությունից, տիկին Սիրանուշը մտավ սենյակ սառեց, նրա ձեռքը գնաց բերանին, անմիջապես արցունքներ սկսեցին հոսել, իմ դուստր, իմ գեղեցիկ աղջիկ, դուք կատարյալ եք։ Մարինան շրջվեց դեպի մայրը, իր աչքերը լցված արցունքներով, մայրիկ, շնորհակալություն, ամեն ինչի համար, ինձ աջակցելու համար, նույնիսկ երբ ես կոտրված էի, հավատալու համար, որ ես ճանապարհը կգտնեմ, տիկին Սիրանուշը զգուշորեն գրկեց նրան, զգեստը չճմլելու համար։ Ես միշտ գիտեի, որ դուք հատուկ եք, Մարինա, միշտ գիտեի, որ դուք իսկական սիրո արժանի եք, եւ Դանիելը, նա այն ամենն է, ինչ մայրը կարող է ցանկանալ իր դստեր համար, Ռուզանը կծկեց նրանց ուսը, եթե դուք երկուսը շարունակեք լացել, կփչացնեք դիմահարդարումը, որը 2 ժամ պահանջեց։ Կատարյալ դառնալու համար, բոլորը ծիծաղեցին արցունքների միջով, ապա դռան թակոց լսվեց, դա պարոն Արամն էր, հագած նոր մուգ մոխրագույն կոստյում, աչքերն արդեն թաց, դստերը տեսնելուց առաջ, երբ նա մտավ նայեց Մարինային, նրա ամբողջ դեմքը թուլացավ։ Մարինան տեսավ այն ուժեղ տղամարդուն, ում միշտ ճանաչել էր, պայքարելիս հանգստությունը պահպանելու համար, նա դանդաղ մոտեցավ բռնեց նրա ձեռքերը, դուք նման եք ձեր մորը այն օրը, երբ մենք ամուսնացանք, ասաց նա, ձայնը խռպոտ, ամենագեղեցիկ կինը, ում երբե տեսել եմ։ Հայրիկ, շշնջաց Մարինան, սեղմելով նրա ձեռքերը, ես սկզբում այդքան կողմ չէի, շարունակեց նա, այն բանից հետո, ինչ նա արել էր ձեզ հետ, ես ուզում էի ձեզ պաշտպանել ամեն ինչից բոլորից, բայց Դանիելը, նա ապացուցեց ինձ սխալ, նա ձեզ սիրում է ճիշտ ձով։ Եվ դա այն ամենն է, ինչ հայրը կարող է ցանկանալ, շնորհակալություն ինձ նրան հանձնելու համար, ասաց Մարինան, ես ձեզ չեմ հանձնում, աղջիկս, ես ձեզ ուղեկցում եմ այն տղամարդու մոտ, ով ձեզ կսիրի կյանքի մնացած մասում, դա տարբեր է, դրսում արարողությունը։ Պատրաստված էր ֆերմայի այգում, սպիտակ աթոռների շարքերը միջանցք էին կազմում, որը տանում էր դեպի պարզ, բայց գեղեցիկ զոհասեղան, զարդարված սպիտակ ծաղիկների կանաչ սաղարթների կոմպոզիցիաներով, ծաղիկներով ծաղկամանները զարդարում էին ճանապարհը։ Բաց մանուշակագույն թեթ գործվածքները նրբորեն ծածանվում էին քամուց, հյուրերն արդեն նստած էին խոսելով ցածր հուզված ձայնով, տիկին Հեղինեն առաջին շարքում էր, սրբելով աչքերը ասեղնագործված թաշկինակով, Դանիելի ընկերները, ում Մարինան ճանաչել էր վերջին ամիսներին։ Ժպտում էին ակնկալիքով երկուսի աշխատակիցները, ընդլայնված ընտանիքի այն քիչ անդամները, ովքեր հրավիրվել էին, բոլորը ներկա էին այդ պահը վկայելու համար, Դանիելը կանգնած էր զոհասեղանի մոտ, արարողությունը կատարող ընտանիքի ընկերոջ կողքին,
ով հատուկ դասընթաց էր անցել արարողությունը կատարելու համար, նա հագած էր անթերի մուգ կապույտ կոստյում, բաց մետաքսե փողկապ փայլեցված կաշվե կոշիկներ, բայց այն, ինչ իսկապես առանձնացնում էր նրան, նրա դեմքի նյարդային ժպիտն էր, այն ձ, թե ինչպես էին նրա ձեռքերը անհանգիստ շարժվում, այն ձ, թե ինչպես էին նրա աչքերը անընդհատ շրջվում դեպի այն տունը, որտեղից Մարինան դուրս կգար, Լարային քառյակը սկսեց նվագել, դա ժամանակակից երգի նուրբ ռոմանտիկ տարբերակն էր, որը նրանք երկուսն էլ սիրում էին, հյուրերը շրջվեցին իրենց աթոռներին, զրույցը անմիջապես դադարեց։ Ռուզանն էր առաջինը, ով քայլեց միջանցքով, նա հագած էր երկար շամպայն գույնի զգեստ ձեռքին պահում էր փոքրիկ սպիտակ վարդերի փունջ, նա աչքով արեց Դանիելին, երբ անցնում էր նրա կողքով, նյարդային ժպիտ առաջացնելով, ապա երաժշտությունը փոխվեց։ Դա գործիքային տարբերակն էր մի երգի, որը խոսում էր տունդարձի ճանապարհը գտնելու, այն վայրը գտնելու մասին, որտեղ դուք պատկանում եք, եւ Մարինան հայտնվեց, աշխարհը կարծես կանգ առավ, Դանիելը զգաց, որ սիրտը գրեթե դուրս է գալիս կրծքից, Մարինան փայլում էր։ Կեսօրվա արը լուսափսակ էր ստեղծում նրա շուրջը, ստիպելով Ժանյակե զգեստին փայլել, նա մեկ ձեռքով բռնում էր սպիտակ ծաղիկների փունջը, մյուսը դրված էր հոր ձեռքին, դանդաղ քայլում էր ծաղիկների միջանցքով, նրա աչքերը հանդիպեցին նրանին մնացին այնտեղ։ Նրա դեմքով արցունքներ էին հոսում, բայց նա ամենագեղեցիկ ժպիտը, որը նա երբե տեսել էր, Դանիելը զգաց, որ իր սեփական արցունքները թափվում են, նույնիսկ չփորձեց սրբել դրանք, երբ Մարինան պարոն Արամը վերջապես հասան զոհասեղանին, նրա հայրը իր ձեռքը դրեց Դանիելի ձեռքին։ Հոգ տար իմ գանձի մասին, ասաց նա հանգիստ, իմ կյանքով, խոստացավ Դանիելը, պարոն Արամը գլխով արեց, համբուրեց Մարինայի ճակատը գնաց նստելու իր կնոջ կողքին, ով բացահայտ լացում էր, Մարինան Դանիելը կանգնած էին միմյանց դիմաց, ձեռքերը միահյուսված, աչքերը հառած։ Աշխարհի մնացած մասը անհետանալով արարողությունը կատարողը սկսեց սիրո պարտավորության ճանապարհորդության մասին խոսքերով, նա խոսեց այն մասին, թե ինչպես են երկու անկատար մարդիկ ամեն օր ընտրում սիրել միմյանց, չնայած իրենց անկատարությունների պատճառով, նա խոսեց կայունության սպիերի մեջ գեղեցկություն գտնելու, ճշմարտության հարգանքի հիմքերի վրա ապագաներ կառուցելու մասին, ապա եկավ երթումների ժամանակը, Դանիելն առաջինն էր, գրպանից հանելով ծալված թուղթ։ Նրա ձայնը դողաց, երբ սկսեց կարդալ, Մարինա։ Երբ գրեթե վրաերթի էի ենթարկել ձեզ այդ կեսօրին, ես չգիտեի, որ պատրաստվում եմ հանդիպել այն մարդուն, ով հավերժ կփոխի իմ կյանքը, դուք հայտնվեցիք, երբ ես ամենաքիչն էի սպասում, երբ հրաժարվել էի հավատալ իրական կապերին, նա դադար տվեց, կոկորդը մաքրելով, դուք ինձ սովորեցրիք, որ խոցելիությունը թուլություն չէ, որ սիրտը ճիշտ մարդու համար պահելը հնաոճ չէ, այլ քաջություն է, որ իսկական սերը մեծ ժեստերի մասին չէ, այլ փոքր պահերին ներկա լինելու մասին, այսօր բոլոր նրանց առջ, ում մենք սիրում ենք, ես խոստանում եմ լինել ձեր զուգընկերը, ձեր վստահելի անձը, ձեր ամենամեծ աջակիցը, ես խոստանում եմ պատվել ձեզ, գնահատել ձեզ, սիրել ձեզ ամեն օր, իմ կյանքի մնացած մասում, ես խոստանում եմ լինել այն տղամարդը, ում դուք արժանի եք, այն ամուսինը, ում մասին դուք երազել եք, այն երեխաների հայրը, որոնք գուցե մենք ունենանք, դուք իմ տունն եք, Մարինա, եւ ես ձեզ եմ ընտրում, այսօր միշտ, հյուրերի մեջ չկար մի աչք, որ չլացեր, Մարինան հիմա ազատորեն լացում էր, փորձելով մի ձեռքով բռնել փունջը, մյուսով սրբելով արցունքները, ապա եկավ նրա հերթը, նա թուղթ չուներ, յուրաքանչյուր բառ անգիր էր արել, Դանիել, մի քանի ամիս առաջ ես կոտրված էի, մերժված, մտածելով, որ երբեք բավականաչափ լավը չեմ լինի սիրվելու համար, նրա ձայնը ամուր էր, չնայած արցունքներին, եւ ապա դուք հայտնվեցիք։ Ոչ թե որպես փայլուն զրահավոր ասպետ, այլ որպես իսկական տղամարդ, իր սեփական վերքերով, իր սեփական վախերով, եւ դուք ինձ ցույց տվեցիք, որ բավարար լինելը չի նշանակում փոխել քո էությունը, մեկ ուրիշին հաճոյացնելու համար, դա նշանակում է գտնել մեկին, ով քեզ սիրում է ճիշտ։ Այնպես, ինչպես դու կաս, նա սեղմեց նրա ձեռքերը, դուք ինձ վերադարձրիք ինձ ստիպեցիք նորից հավատալ, ինձ ցույց տվեցիք, թե ինչ է նշանակում գնահատված, հարգված, իսկապես սիրված լինել։ Այսօր ես խոստանում եմ լինել ձեր զուգընկերը կյանքի բոլոր եղանակներին, ուրախություններում, փոթորիկներում, խոստանում եմ աջակցել ձեզ, մարտահրավեր նետել ձեզ, ստիպել ձեզ ծիծաղել, երբ աշխարհը չափազանց ծանր կթվա, խոստանում եմ ձեզ հետ տուն կառուցել, ոչ միայն տուն, այլ մի վայր, որտեղ մենք երկուսս էլ կարող ենք խոցելի անկեղծ լինել, դուք ինձ փրկեցիք, Դանիել, եւ հիմա ես իմ կյանքի մնացած մասն անցկացնելու եմ, ձեզ ցույց տալով, թե ինչքան է դա նշանակում ինձ համար, սիրում եմ ձեզ, այսօր, վաղը, միշտ, Դանիելը հիմա հեկեկում էր, չմտածելով, թե ով էր տեսնում։ Նա Մարինային մոտ քաշեց համբուրեց նրա ճակատը, մինչ արարողությունը կատարողը դեռ խոսում էր մատանիների հավերժական պարտավորությունների մասին, Քավորը բերեց մատանիները, սպիտակ ոսկուց երկու պարզ մատանի, որոնք նրանք միասին էին ընտրել։ Յուրաքանչյուրի ներսում փորագրված էր նրանց
Ծանոթության ամսաթիվը ոչ թե հարսանիքի ամսաթիվը, այլ այն օրը, երբ Դանիելը գրեթե վրաերթի էր ենթարկել նրան, հիշեցում, որ լավագույն նվերները երբեմն գալիս են ամենաանսպասելի պահերից, Դանիելը դողացող ձեռքերով մատանին սահեցրեց Մարինայի մատին։ Այս մատանով ես ձեզ կին եմ առնում, Մարինան նույնն արեց, ձայնը ամուր պարզ, այս մատանով ես ձեզ ամուսին եմ առնում, ապա ինձ տրված իշխանությամբ երկու սրտերի գիտակցված ընտրությամբ, որոնք հանդիպել էին, արարողությունը կատարողը հռչակեց. Ես ձեզ հայտարարում եմ ամուսին կին, Դանիել, կարող եք համբուրել ձեր կնոջը, եւ նա համբուրեց, դա մի համբույր էր, որը պարունակում էր ամեն ինչ, խոստում, գիրք, երախտագիտություն, ուրախություն։ Հյուրերը պայթեցին ծափահարություններով, ուրախ բացականչություններով, Լարային քառյակը սկսեց տոնական երաժշտություն նվագել, բայց Մարինան Դանիելը մնացին այնտեղս մի քանի վայրկյան, կորած միմյանց մեջ, երբ վերջապես բաժանվեցին, նա շշնջաց նրա շրթունքներին. Բար կինս, բար ամուսինս, պատասխանեց նա, ծիծաղելով արցունքների միջով, նրանք ձեռք ձեռքի բռնած վերադարձան միջանցքով, ծաղիկների թերթիկներով ցողվելով, որոնք հյուրերը նետում էին, տիկին Սիրանուշը տիկին Հեղինեն գրկախառնված էին։ Լացելով ուրախությունից, պարոն Արամը հավանությամբ գլխով արեց, Ռուզանը բղավեց ուրախ բացականչություններ, որոնք բոլորին ստիպեցին ծիծաղել, ընդունելությունը պատրաստված էր ֆերմայի մեկ այլ այգում, կլոր սեղաններով, որոնք զարդարված էին պարզ, բայց էլեգանտ կերպով, ծառերից կախված հեքիաթային լույսերով, ստեղծելով կախարդական մթնոլորտ, երբ առը սկսեց մայր մտնել, կենտրոնում տեղադրված էր փայտե պարահրապարակ, անկյունում կայպիրինիայի բար, քաղցրավենիքի սեղան, արհեստական ստեղծագործություններով։ Բայց ամեն ինչից առաջ եկավ առաջին պարը, դիջեյը միացրեց նուրբ ռոմանտիկ երաժշտություն, Դանիելը Մարինային տարավ պարահրապարակի կենտրոն նրան մոտ քաշեց, ես այնքան երջանիկ եմ, որ հազիվ եմ կարողանում մարսել, շշնջաց նա, երբ նրանք պարում էին, ես էլ։ Սա կատարյալ է, դու կատարյալ ես, մենք միասին կատարյալ ենք, այլ զույգեր սկսեցին միանալ նրանց պարահրապարակում, երկուսի ծնողները դեմքերին ժպիտներով պարելիս, Ռուզանը Դանիելի ընկերներից մեկի հետ, ում նա հետաքրքիր էր համարել, ընկերներ ընտանիքի անդամներ, բոլորը տոնում էին սերը, ընթրիքը մատուցվեց, զգուշորեն ընտրված մենյու, որը ներառում էր երկուսի սիրելի ուտեստները, սնկով ռիզոտո, ֆիլե մադեյրա սոուսով, թարմ աղցաններ, արհեստական հացեր, գինին ազատորեն հոսում էր, ինչպես նա ծիծաղն ու աշխույժ զրույցները, երբ հասավ կենացների ժամանակը, Ռուզանն առաջինն էր, ով վերցրեց խոսափողը, ես Մարինային ճանաչում եմ 15 տարի։ Ես տեսել եմ, թե ինչպես է նա մեծացել, փոխվել, երազել, ես տեսել եմ, թե ինչպես է նա առաջին անգամ սիրահարվել, տեսել եմ, երբ այդ սերը կործանել է նրան, նրա ձայնը մի պահ լուրջ դարձավ, բայց ես նա տեսել եմ, երբ նա գտել է Դանիելին, ես տեսել եմ, թե ինչպես է լույսը վերադարձել նրա աչքերին, ես տեսել եմ, թե ինչպես է նա իրեն թույլ տվել նորից հավատալ, եւ այսօր, տեսնելով ձեզ երկուսիդ այստեղ, ամուսնացած, երջանիկ, ես գիտեմ, որ տիեզերքը վերջապես ճիշտ է արել, Մարինան արժանի էր դրան։ Արժանի է սիրվելու մեկի կողմից, ով տեսնում է, թե որքան հատուկ է նա, Դանիել, բարի գալուստ խելագար ընտանիք, հոգ տար նրա մասին, որովհետ նա գանձ է, եւ Մարինա, ընկերուհիս, դու վերջապես ունես այն երջանիկ ավարտը, որին միշտ արժանի ես եղել, երիտասարդներին, բոլորը բարձրացրին իրենց բաժակները։ Երիտասարդներին, պարոն Արամն էր հաջորդը, նա շատ խոսքերի տղամարդ չէր, բայց երբ վերցրեց խոսափողը, նրա հուզմունքը շոշափելի էր, երբ Մարինան փոքր էր, ես սովոր էի պատկերացնել այս օրը, պատկերացնում էի իմ դստերը հանձնել մի տղամարդու, ով նրան արժանի էր։ Երկար ժամանակ կարծում էի, որ այդ տղամարդը գոյություն չունի, եւ ապա ես հանդիպեցի Դանիելին, նա դադար տվեց, ուղիղ նայելով Փեսային, դուք ինձ ապացուցեցիք, որ լավ տղամարդիկ դեռ գոյություն ունեն, որ կան մարդիկ, ովքեր գիտեն գնահատել արտակարգ կնոջը, երբ նրան հանդիպում են, շնորհակալություն իմ դստերը երջանիկ դարձնելու համար, շնորհակալություն լինելու այն տղամարդը, ում նա արժանի է, եւ Դանիել, եթե դուք երբեք նրան ստիպեք լացել, լավ, դուք գիտեք, թե որտեղ գտնել ինձ, բայց ինչ-որ բան ինձ ասում է, որ դա երբեք չի լինի, ծիծաղ։ Ծափահարություններ հաջորդեցին կենացին, տիկին Հեղինեն մոտեցավ Դանիելին Մարինային ամուր գրկեց նրանց, դուք գեղեցիկ եք միասին, եւ դուք գեղեցիկ ընտանիք կկառուցեք, ես դա գիտեմ, գիշերն առաջացավ տոնակատարությամբ, կար-պար, կենդանի երաժշտություն, երբ ՄՓ խումբը բարձրացավ բեմ, էլ ավելի շատ կենացներ, էլ ավելի շատ ծիծաղ, Մարինան պարեց իր հոր հետ հուզիչ վալս, Դանիելը պարեց իր մոր հետ, մինչ նա մայրական խորհուրդներ էր շշնջում, երբ գիշերն ուշ էր, շատ հյուրեր արդեն հեռացել էին, Մարինան Դանիելը նստեցին սեղաններից մեկի մոտ, դիտելով վերջին տոնակատարողներին, ովքեր պարում էին հեքիաթային լույսերի տակ, սա իմ կյանքի ամենաերջանիկ օրն էր, ասաց Մարինան, գլուխը դնելով նրա ուսին, իմն էլ, եւ սա պարզապես սկիզբն է, Մարինա, մենք ամբողջ կյանք ունենք առջում։
Նա նայեց իր մատի մատանուն, որին այժմ ուղեկցում էր հարսանեկան մատանին, ամբողջ կյանք, արտահայտությունը, որը նախկինում սարսափեցնում էր նրան, այժմ լցնում էր նրան ուրախությամբ։ Գիտեք, թե ինչն է զվարճալի, ասաց նա, եթե Ռուբենը չբաժանվեր ինձանից, եթե ես ամուսնանայի նրա հետ, ինչպես պլանավորված էր, ես երբեք ձեզ չէի ճանաչի, երբեք չէի զգա այս սերը, այսպիսով, տարօրինակ կերպով, ես երախտապարտ եմ այն ցավի համար, որը ինձ բերեց ձեզ մոտ, Դանիելը համբուրեց նրա մազերը։ Ամեն ինչ տեղի է ունենում ճիշտ ժամանակին, դուք պետք է անցնեիք դրա միջով, սա ճանաչելու համար, իմանալու տարբերությունը մեկի մեջ, ով ձեզ հանդուրժում է, մեկի, ով ձեզ տոնում է, եւ դուք ինձ տոնում եք ամեն օր։ Որովհետև դուք ամեն օր արժանի եք տոնակատարության, նրանք մնացին այնտեղ, մինչ լույսերը սկսեցին մարել, մինչ խումբը նվագեց իր վերջին երգը, մինչ Ռուզանը եկավ նրանց տանելու, ասելով, որ ժամանակն է գնալու հարսանեկան սյուիտ, որը նրանք ամրագրել էին հենց ֆերմայում, սյուիտը գեղեցիկ էր, զարդարված թարմ ծաղիկներով ցրված վարդի թերթիկներով, սպասում էր սառը շամպայն շոկոլադով պատված ելակ, անուշաբույր մոմեր, ստեղծելով ռոմանտիկ մթնոլորտ, բայց Մարինան Դանիելը պարզապես ընկան մահճակալին, դեռ հարսանեկան հագուստներով ծիծաղեցին ուրախությունից, թեթացումից, բացարձակ երջանկությունից, մենք ամուսնացած ենք, ասաց Մարինան, զարմացած, պաշտոնապես, օրինականորեն, հոգեպես ամուսնացած, դուք իմ կինն եք, եւ դուք իմ ամուսինը, լավագույն տիտղոսը, որ երբե ունեցել եմ, ապա նրանք համբուրվեցին, համբույրը խորացավ, դարձավ շտապողական, Դանիելը օգնեց նրան հանել զգեստը, հարգալից զգուշությամբ, արձակելով մեջքի յուրաքանչյուր նուրբ կոճակը, Մարինան արձակեց նրա փողկապը, արձակեց նրա վերնաշապիկը, բացահայտելով կուրծքը, որն այժմ այդքան լավ էր ճանաչում, միասին պառկած, մաշկի սրտերը համաժամանակյա բաբախելով, նրանք սիրեցին միմյանց, շտապելու կարիք չկար, նյարդայնություն չկար, պարզապես երկու մարմին, որոնք ճանաչում էին միմյանց, երկու հոգի, որոնք պատկանում էին միմյանց, հետո սպիտակ սավաններում միահյուսված։ Մարինան ծույլ շրջաններ էր գցում Դանիելի կրծքին, սիրում եմ քեզ, Տիկին Քարվալյո, մրմնջաց նա քնկոտ, Մարինա Քարվալյո, նա փորձեց անունը, ինձ դուր է գալիս, դուք ուզում եք պահպանել նա ձեր ազգանունը։ Մենք կարող ենք դարձնել Մարինա դոս Սանտոս Քարվալյո, Մարինան մի պահ մտածեց, ոչ, ես ուզում եմ լինել լիովին նոր, Մարինա Քարվալյո, նոր կյանք, նոր անուն, նոր գլուխ, ապա Մարինա Քարվալյո դուք կլինեք, նրանք այդպես քնեցին իրենց կյանքի առաջին օրը որպես ամուսին կին, մի ճանապարհորդության սկզբում, որը խոստանում էր սեր, մարտահրավերներ, աճ ուրախություն, հաջորդող ամիսները հարմարումների հայտնագործությունների ժամանակաշրջան էին, Մարինան պաշտոնապես տեղափոխվեց Դանիելի պենթհաուս, բերելով իր իրերը, խառնելով իրենց տարածքները։ Նրանք սովորեցին միմյանց ռիթմերը։ Առանձնահատկությունները, նյարդայնացնող հմայիչ սովորությունները, Դանիելն իսկապես կեղտոտ հագուստներ էր թողնում շուրջը, Մարինան լոգարանում երգում էր անհամաչափ, նա չափազանց կետիկական էր, նա միշտ ուշանում էր, նա առավոտյան լռություն էր սիրում, նա արթնանում էր խոսուն, բայց նրանք սովորեցին հաղթահարել այդ տարբերությունները հումորով համբերությամբ, Մարինան ընդլայնեց իր դիզայնի բիզնեսը, ստանձնելով ավելի մեծ, ավելի համարձակ հաճախորդներ, Դանիելը նրան անվերապահորեն աջակցում էր, նշելով յուրաքանչյուր հաղթանակ, կարծես իր սեփականը լիներ, հարսանիքից 6 ամիս անց, մի հանգիստ գիշեր տանը, Մարինան բացահայտեց, Դանիել, ես նորություն ունեմ, նա խոհարարություն էր անում շրջվեց, նրան նայելու, լավ թե վատ, կախված է ձեր տեսանկյունից, նա նյարդային ժպտաց, ես հղի եմ, Դանիելը գցեց այն գդալը, որը բռնած էր, այն ընկավ հատակին մետաղական ձայնով, որը նրանցից ոչ մեկը չնկատեց, դուք Մենք կլինենք դուք վստահ եք, ես 3 թեստ եմ արել, բոլորը դրական, նա նրան վերցրեց գրկում պտտեց, ծիծաղելով լացելով միաժամանակ, մենք ծնող ենք լինելու, Մարինա, մենք ծնող ենք լինելու, մենք պատրաստ ենք դրան, հարցրեց նա, երբ նա նրան նորից դրեց հատակին, հավանաբար ոչ, բայց մենք միասին կբացահայտենք, ինչպես անում ենք ամեն ինչի հետ, եւ բացահայտեցին, հղիությունը լի էր առավոտյան սրտխառնոցներով, տարօրինակ ուտելիքի ցանկություններով Մարինայի աճող փորով, որը Դանիելը սիրում էր շոյել, նրանք մանկան սենյակը նկարեցին բաց դեղին գույնով, միասին հավաքեցին մանկական մահճակալը, ժամերով քննարկեցին անուններ, երբ երեխան ծնվեց մի գեղեցիկ աղջիկ, Դանիելի աչքերով Մարինայի ժպիտով նրան անվանեցին Սոֆիա, եւ երբ Դանիելն առաջին անգամ բռնեց իր դստերը, արցունքները հոսում էին նրա դեմքով, նա նայեց Մարինային, ով հոգնած, բայց փայլուն պառկած էր հիվանդանոցի մահճակալին, շնորհակալություն, ասաց նա, ամեն ինչ տալու համար։ Ընտանիք, տուն, նպատակ, Մարինան հոգնած ժպտաց, մենք դա միմյանց ենք տվել, եւ դա ճիշտ էր, նրանք միասին կյանք էին կառուցել, այն կատարյալ չէր, կային մարտահրավերներ, դժվար օրեր, բայց դա նրանցն էր, իրական, անկեղծ, լի սիրով, մի կիրակի կեսօրին, երբ Սոֆիան 3
Ամսական էր, նրանք նստած էին պենթհաուսի պատշգամբում, Սոֆյան քնած էր Մարինայի գրկում, Դանիելը իր ձեռքը դրել էր կնոջ ուսերին, քաղաքը ձգվում էր նրանց ներքում, աշխույժ կենդանի, դուք ինչ-որ բանի համար զղջում եք, նուրբ հարցրեց Դանիելը։ Մարինան մտածեց հարցի մասին, մտածեց Ռուբենի մասին, այն ցավի մասին, որը նա զգացել էր, այն արցունքների մասին, որոնք նա թափել էր, մտածեց այն ոլորապտույտ ճանապարհի մասին, որը նրան բերել էր այստեղ, ոչ, վերջապես պատասխանեց նա։ Որովհետև եթե ամեն ինչ այլ լիներ, ես այստեղ չէի լինի, ձեզ հետ, մեր դստեր հետ, այս կյանքը, որը մենք կառուցել ենք, արժեր յուրաքանչյուր արցունքը, ցավի յուրաքանչյուր պահը, որովհետև դա ինձ բերեց ձեզ մոտ, Դանիելը համբուրեց նրա մազերը, ես սիրում եմ քեզ, Մարինա Քարվալյո։ Եվ ես սիրում եմ քեզ, Դանիել Քարվալյո, եւ այնտեղ, այդ պատշգամբում, քաղաքի տեսարանով, իր դստեր խաղաղ քնելով իր սիրելի տղամարդու կողքին, Մարինան վերջապես հասկացավ, երբեմն մենք պետք է կոտրվենք մեր իսկական ուժը գտնելու համար։ Մենք պետք է դիմակայենք մերժմանը, ճանաչելու։ Իսկական սերը, երբ այն հայտնվում է, մենք պետք է անցնենք մթության միջով իսկապես գնահատելու լույսը։ Նա նայեց երկնքին, որն այժմ նարնջագույնի վարդագույնի երանգներով էր ներկված մայրամուտից, շշնջաց իրեն. Արժեր ցավը, արժեր յուրաքանչյուր վայրկյանը, որովհետև այս ամենը ինձ բերեց այստեղ, նրանց մոտ, իմ տուն, պատմության ավարտը սիրելի լսողներ, հուսով ենք, որ Մարինայի Դանիելի պատմությունը դիպել է ձեր սրտին, եթե դուք հուզվել եք հաղթահարման։ Իսկական սիրո նոր սկիզբների այս ճանապարհից, թողեք ձեր հավանումը բաժանորդագրվեք ալիքին մեկնաբանություններում պատմեք, թե որ պահն է ձեզ ամենաշատը տպավորել, արդյոք դա սկզբնական մերժման ցավն էր, անսպասելի հանդիպումը, նշանադրության առաջարկը լճափին, թե երջանիկ ավարտը Սոֆիայի ծնունդով, ամեն օր մենք ներկայացնում ենք նմանատիպ ինտենսիվ պատմություններ, որոնք բացահայտում են մարդկային հոգու ամենախորը կողմը, ուսումնասիրելով հարաբերությունների վերելքներն ու վայրէջքները։ Կայունության ուժը իսկական սիրո փոխակերպող ուժը, յուրաքանչյուր պատմություն հուզական ճանապարհ է, որը մեզ հիշեցնում է, որ անկախ նրանից, թե որքան դժվար է ճանապարհը, միշտ կա հույս նորից սկսելու համար։ Մենք ձեզ կսպասենք հաջորդ դրվագում, որտեղ մեկ հուզիչ պատմություն է սպասում ձեզ։ Հուզելու ձեզ ստիպելու մտածել կյանքի, սիրո մեր կատարած ընտրությունների մասին, մինչ շուտով։